escuché. Բարև ձեզ, ողջույններ, մեկ վարքյան, տրիատեսրա, բենդե։ Բարևներ ձեզ, ողջույններ, որ միանում եք, ես լավ եմ, փառք Աստծո, այնքան որքանով դուք եք լավ։ Ողջունում եմ։ Անպայման որոշեցի լայվ մտնել անդրադառնալու Պուտինի հայտարարությանը, որովհետև ես տեսնում եմ, որ Թավիշը ջանք չի խնայում հերթական իր մասկի շոուն կազմակերպել եւ ներկայացնել, որ վсё ռուսները մեզ թողեցին, Ռուսաստանն է մեղավոր եւ այլն, ես կվերցանեմ, ես կբացատրեմ ինչ է կատարվում եւ ես կառաջարկեմ այն լուծումը, որը գտնում եմ միակ տրամաբանական լուծումն է, միակ հնարավոր իրականանալի լուծումն է ներկայումս, գեոքաղաքական առումով էլ, կարճաժամկետ, հեռանկարային բոլոր առումներով, այդ մեկ լուծումը Ռուսաստանին դիմելն է, սկզբից եմ ասում, ինչ որ տենց suspense ու ես իմ ինչ չեմ պահպանում, միակ լուծումը ոչ թե հապկ, այլ Ռուսաստանի Դաշնությանը դիմելն է։ Այն անձի կողմից, ով որ գերագույն գլխավոր հրամանատար է։ Հիմա ես չգիտեմ, գենշտաբը, որը գտնում է, որ պետքա տենց, ինչ որ տենց լավ վիճակում չի եղել Նիկոլ ջան, էսի մեղքը չի, ալամ աշխարհը գիտի դրա մասին, հասկանում եք, որ աթենքում նստած ենք, այս ամեն ինչը ստանում, հա, այս ինֆորմացիան, ես պատկերացնում մնացած վայրերում ինչ է կատարվում։ Ես գտնում եմ, որ դու կամ ինքդ պետքա դիմես, կամ եթե դու այնքան մարիոնետիչնի խարակտեր ես, որ սենց արևմուտքը սաղ թելերդ հանգույցներով կապել, մապել չի թողում, շնչես չի թողում, շարժվես եւ այլն, պետքա պրոստը թողես, որ գենշտաբը դա կատարի, եթե գենշտաբն էլ անգել այն նույն արևմտամետ ճահիճը, որտեղ դու ես գտնվում, պետական պաշտպանության կոմիտեն պետքա շատ արագ կազմավորվի եւ դիմեն Ռուսաստանի Դաշնությանը, ոչ թե հապկ, ոչ թե սպասեք, որ ՆԱՏՕ-ն գա մյուսները, իրենց խնդիրը նա է, թավիշների, իրենց ցույց են տվել ամերիկյան դեմոկրատների կանֆետ, իրենց ասել են, որ այդ կանֆետով դյադյան գալու է իշխանության, ես ասում եմ, որ չկա կանֆետ, որովհետև ամերիկյան ռազմավարությունը մեծ մերձավոր արևելքի տարածաշրջանում ենթադրում է մեծ քաոսային փոփոխություններ, որքանով շատ ենք մենք ապահովագրվում այդ քաոսներից, այնքանով ավելի կայուն է դառնում մեր իրավիճակը եւ մենք ժամանակ ենք ունենում մինչ այս նախընտրական этаպը լոկալիզացնել Արցախյան հակամարտությունը, թույլ չտալով ոչ Իրանի, ոչ Թուրքիայի ներթափանցումը այնտեղ։ Թուրքիան դե ֆակտո ունի արդեն իր ուրույն տեղը ցավոք սրտի, ոչ առանց Թավիշի օգնության, ինչի համար դուք վաղուց պետքա հրաժարական տված լինեիք, ինչի մասին սենց ամեն անգամ խոսել եմ, միշտ հիմնավորված, միշտ փաստարկներով, իսկ երբ որ արդեն ԱԱԾ-ի ղեկավար եք փոխում, այդ ժամանակ արդեն ուղակի սենց անլռելի զանգակատուն էլ ասելու չի։ Ամեն մեթոդ է օգտագործվել։ Ուղղակի Նիկոլ, այսօր ես քեզ քո անունով եմ դիմելու, first time ever։ Առաջին անգամն է, ես քեզ քո անունով եմ դիմելու, որովհետև իմ ազգին դու դրել ես մի հատ անիմաստ ամերիկյան դեմոկրատների նվիրված զոհասեղանին,
որը ոչինչ չի արել քրդերի համար, սիրիական ընդդիմության համար, Իրաքի ընդդիմության համար, Իրաքի ներկայիս ամերիկամետ իշխանության համար, որովհետև ինքը բնույթով այլ ռազմավարություն է հետապնդում, ցավը տանեմ քեզ ոնց բացատրեմ, ես քեզ չեմ սիրում, ես քեզնից զզվում եմ որպես անձնավորություն, դու անհետաքրքիր մեկն ես, դու չպետք է այդ աթոռելն ես, դու աբսոլյուտնը պատահական կերպար ես, ինչի համար եւ քո վրա ստավկա է դրված, բայց քանի որ դու զբաղեցնում ես Հայաստանի Հանրապետության վարչապետի ինստիտուտը եւ ես հավատարիմ եմ Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը, իսկ դու կույր ես այդ սահմանադրության հանդեպ, ես ուղղակի քեզ ասում եմ, որ ամենակարճ ճանապարհը, որ ես չտեսնեմ լացակումած տխմարագույն ձայնագրություն Շուշիից Արայիկ Հարությունյանի կատարմամբ կամ պաթոսախեղտ նամակներ ուղղված ռուսաց թագավորին, որպեսզի ես չտեսնեմ ձեր պոպուլիստական օրինակ քո դեպքում խմած ընկած ու ասես գնացեք այս ինչը խփեք, այն ինչը խփեք, հետո արդյունը 19000 լայք հավաքած էշություն գրի, յանամ թե դուք ինչ որ այդպես ստրատեգիական միսիա եք իրականացրել, ամենակարճ ճանապարհը, որ դու նստես ու գրես նամակ ռուսաց թագավորին, դու պետքա գրես, որովհետև մեր զինվորները դուխից ընկած չեն, մեր կանայք ռազմի դաշտից խուսափած չեն, այնտեղ անենց կանայք կան, որ իրենք պատերազմի էլ մասնակցել են, թող քո կնիկը փեշերը հավաքին դες ռադը քաշի вообще։ Ու էտա պրոբլեմը, որ ռուսը նաև քեզ բանի տեղ չի կարում դնի, որ դու քո կնգանը չես կարում կոնտրոլի տակ դնես։ Ամենակարճ ճանապարհը նա է, որ երբ որ մենք ունենք պատրաստական զորք, պատրաստական հրամկազմ, գեներալիտետ, որոնց դու չես լսում, ու ես շատ դեմ եմ, որ ոմանք գալիս են քեզ բանի տեղ են դնում, ինչ որ բաներ են խոսում, լավ չի դյաջ, մի արեք այդպես բաներ, կայֆ չի տալիս, ճիշտ չի, вообще ճիշտ չի։ Միակ բանը, որ ձեր կալիբրի մարդը կարա այդ թափթփուկին, որ երեք խմած որոշումը կայացնել, պետք է լինի հել ռադդ քաշի, եթե դուք չեք անում այդտեղից։ Դուք ինչ ձևով եք իմ հետ խոսում, արդեն 2.5 տարի է, մեր պես քաղաքացիների, ոչ թե անձամբիմ։ Դուք ասում եք ինչի ենք մենք բարկացած, ինչի ենք այսպես խոսում, դուք պես դուրակի տեղ եք դրել։ Մեր բանակը, տարածաշրջանի լավագույն բանակը, ամենամարտունակ բանակը, այսօր անհրաժեշտ ունի ստրատեգիական զինտեխնիկայի։ И ежу это понятно, որ այն ինչ որ գալիս է հիմա, ինքը կարճաժամկետ լուծումների մեխանիզմը ապահովում, որովհետև դուք պետքա դա համադրեք ամերիկյան դեմոկրատների ձեզ խոստացած կանֆետին, այդ կանֆետից իրանք 100 տարի ցույց են տալիս, հենց նույն Ամերիկա в общем, այդ օխլոկրատիայի վիճակում, в общем, դրանց են ցույց տալիս։ Նույնն է, տարբերություն չկա։ Ու ճանաչումը Արցախի չի կանգնեցնելու Թուրքիային, Թուրքիան անցել է, не то что Ռուբիկոն է անցել, Թուրքիան անցնում է լայնամասշտաբ հարձակման Եվրոպայում էլ կենտրոնական Ասիայում էլ, ինքը չի կանգնելու, ձեր ամերիկյան կանֆետներից չի կանգնելու, ձեր անգլիական նավերը չեն բարձրանալու մեր լեռներ։ Ռուսաստանը ընդհուպ մինչև 3 սպասում է կամ քո հրաժարականին, կամ правительство национального согласия, կամ որ մեր ռազմական դյաջաները, որոնք ձեռքերը լվացին ու դա էշություն է, ասեմ որ придурок ջան, давай դու տենց այդ в общем խմում ես կամ ինչ ես անում, մի հատ հանգստացի տաբլետկա է, ոդկա է, չգիտեմ ինչ գրողսև ջանդամա, բայց ճիշտ որոշումները սա են, որովհետև ձեզ եւս ասում եմ Քուրդ բանակայիններից, քուրդ գեներալներից ավելի տենց կռված չեք, էլի մանավանդ այդ ջահել ջհուլ այդ որ տենց Բոլիվուդի կայֆերի տակ ընկած ինչ որ տենց ստատուսի լայք հավաքելով էշեշ ֆռֆռում եք ու ձեր արանքներում տենց խճճված ինչ որ աղջիկ են էշեշ, հա։ ՆԱՏՕ-ն ձեզ չի տալու այն զենքը, որը այսօր մեծ պետք է, այսօր։ Դաշե ոչ թե վաղը չէ մյուս օրը, էլ չեմ խոսում դեկտեմբերի մասին, որովհետև այն ինչ որ Իրանի համար նախապատրաստել է Ամերիկան, ու դուք Իրանի հետ հարաբերություններում Ռուբիկոնը այնպես եք անցել, որ Իրանի Իսլամական Հանրապետության համար դուք յակակ, յա չկաք ձեր իշխանությունը, вообще կարևոր չի, որովհետև ինքը իր անվտանգությունը պետք է ապահովի, որովհետև Իսրայելը դիմել է այնպիսի զինատեսակների, որոնցով պատրաստվում է հարձակում գործել բուն Իրանի տարածքին, եւ Իրանը չի ցանկանում, որ Նախիջևանով Թուրքիան, Ադրբեջանը ամուսնանան, եւ եթե դուք դա չեք անելու, ինքն է անելու Ռուսաստանի հետ միասին, ի պալյուբոմ ու դուք դրանից շահաբեր դուրս չեք գալու, չունի ձեր ամերիկյան դեմոկրատը կամ հանրապետականը ոդկատեղ Կովկասում երբեք չի ունեցել ու չի ունենալու,
ով որ ձեզ դա խոստանում է նախ հայ չի, նախ Հայաստանի քաղաքացի չի, եզի տղա աննասուն հայվան շուն է, ինքը լսում է, ուստեղ մի հատ փակը գծերում, ով որ ձյաձյա, չգիտեմ որ երկրից, որ քաղաքից, ով որ լսում է, նոր է ինձ բացահայտել եւ այլն, խնդիր ունի, ես ինչի եմ սենց խոսում, ես ուզում եմ, որ դուք խնդիր ունենաք, թե ինչի է մի հատ ալկաշ անասուն վերընկած կառավարականում, ու չի կարողանում նստի, որպես գրչակ մի հատ նամակ գրի ռուսաց թագավորին, այ այդ հարցը լուծեք, ու դուք ի մեջ մի եկեք, դուք կողքից լսեք, պադիեզդից լսեք, գլազոկից նայեք, չգիտեմ որտեղ երանքով որ քաղաքում ձեր ջիփերը քշելուց լսեք, I don't give a damn, որովհետև ընդեղ մեր քաչ տղայքը անկապ թուրքական բայրակտարների տակ են կանգնած ու ես 2 տարի բացատրել եմ ոնց անենք, որ թուրքը չմտնի հայկական հող ու դուք ասել եք, ինչի այս աղջիկը Սիրիայից խոսում, ինչի այս աղջիկը Իրանից խոսում, այդ մեր հետ ինչ կապ ունի, ինչ կապ ունի Իրանի հետ կնքված միջուկային համաձայնագիրը, մի քիչ սենց ձենով թող բացատրի, անես ձենով թող բացատրի, այդ ձենով բացատրելու էպոխան անցել է, դուք կարաք մտնեք իմ էջ, անցած տարվա լայվերը նայեք, տարբերություն չկա, նույն բանն եմ ասում, պրոստի հիմա ես ուզում եմ ձենով օհանության մասին, ձեզ ոնց ասեմ, կարաք հիմա լայվս չնայեք ու գնաք Սասունցի Դավիթ էպոսը կարդաք, եթե ամբողջի չեք կարում, աուդիոկնիգա դրեք ձեր մաշնեքում ու լսեք ձենով օհանի հատվածը։ Ես բնույթով էությամբ մշեցի եմ, ես զգում եմ իմ կաշվի վրա մոտալու ցեղասպանությունը, դուք լոքշի մեջ ընկած դյաձերը կարողա չեք զգում, կներեք էլի որ ձեզ տենց խախանդությունը բանը տենց խանգարում եմ, ես է կարամ շատ խախանձևի խոսամ, ձեզնից ավելի խախանդ, որովհետև ձեզնից նոշեմ յոգա պարապացիկ, ես եմ կարամ ձեզը պարապացնեմ, но это не время и не место, դուք մի հատ խուճուճ պուդելի չեք կարում բունկերից հանեք Արցախում, ուրեմն ուշադիր լսեք, որ հենց հիմա ձեզնից ով կարողացավ այդ պրիդուրը կանասոնին համոզի, հենց հիմա նամակ գրի Ռուսաստանի Դաշնությանը, նա էլ պետքա ստանա դափնիները, որովհետև դուք փրկում եք, ոչ միայն մեր ժողովրդին, այլ դա մեր ամենագրագետ և ճիշտ ճանապարհաքարտեզն է հաղթանակի, այնպես որ ոչ Շուշի, ոչ Ստեփանակերտ, ոչ 7 շրջաններ, ոչ մեկ չգնա Թուրքի տիրապետության տակ, Պուտինը չի կարող ձեզ համար երաշխավորել այն տարածքները, որոնք ձեր արցախյան ու երևանյան այս շիզիկ գունավոր հիմարները տալիս են Թուրքին, ձեր շիզիկ հիմարի լակոտակրատիան առաջին էյամա ինչ անասունություն է Բարբաջողլուին, ախ Բարբաջողլուն չի էլ փակել, Բարբաջողլուին երկրից չեք էլ վտարել, Բարբաջողլու ունեցող երկրում Ռուսաստանի Դաշնությունը անելիք չունի, ձեր ալկաշնյակը չի դիմում իրան, որովհետև նա երբ որ գալու է, ասի Բարբաջողլու, Սաքունց, Լուլուշ, Կուկուշ, Կիկուշ, Խուճուճ, Մուճուճ, Պլեճուճ, չգիտեմ ինչ գրող ու սև ծապսատերի կճուճ, հենց հիմա out, exo, դուրս եք գալիս, բոլոր որոշում կայացնող հաստատություններից դուրս եք գալիս, սա ձեր տեղը չի, որովհետև պետք է մարտի պատրաստվեն մարտունակ ռազմավարական գործից հասկացող, արտաքաղաքական, գեոքաղաքական մեծ տարածաշրջանային ռեբուսից հասկացող գործիչներ ու իրանց ոտատակ չպետք է ընկնեն մանր կչխակավոր, խոշոր եղջերավոր հայվաններ, որոնք ցավոք սրտի այսօր գնում են под названием ազգային ժողով։ Ռուսաստանի Դաշնությունը ոչ միայն սեպտեմբերի 27-ից, առնվազն 24-ից, եթե շատ խորանակ 2.5 տարի է, նման է այն նավին ու այն նավավարին, որը անընդհատ գալիս է ալեկոծ ջրերում կամավոր կամքով, լողալուց անտեղյակ մի հիմարի, որը ընկել այդ ջրերի մեջ ու ինքը խեղդվում է, ու այդ նավավարը մոտենում է քանի անգամ, ու ասում է արի քեզ փրկեմ, Արի քեզ փրկեմ, ինքը պասլատա անում, ինքը ասում է Ամերիկայի Տրամպը, Պոմպեոն, Բայդենը, Ամերիկայի չգիտեմ ինչ, the federal fathers, գրողուսև ցավս, ինձ խոստացել են փրկություն, ես սպասում եմ Հիսուսին։
ու գրծրած աղանդավորականություն, պոակի ֆեյքեր, սև ու սպիտակ բաժանում, գեներալներին չլսել, արագի մեջ կոչումներ տալ լնգու լավազի, որ ռազմաճակատում ոչինչ չեն արել, բայց խուճուճը իրանց համարում է իր հավատարիմ քութիկ շնիկ կոտոտները, գայլուկները, արջուկները, չգիտեմ, նապաստակները, sorry, գայլուկներին, արջուկներին cancel են կանում, պրոստը զայչիկի հավատարիմ անասուն վախկոտ շներ, որի անըմտը թազը գեներալից է տասարկել, ու ձեր ձյաձերը, ձեր թավշյա, ասում են հաղթական նահանջի ենք դիմում, թքել եմ ես քո հաղթական նահանջի ճակատին, որովհետև մենք չունենք զոհ տալու, որը դուք սա չեք զգում, որ նի то что Սիրիա ենք վերածվելու, ավելի վատ, մեր դեպքում Սիրիա էլ չի, մեր դեպքում shortcut ուղղակի 1915 թվականի կրկնություն, դե համար ես էլ ձեն չունեմ ձեզ բացատրելու, Ոսս բորդյուրներն են արդեն Երևանից գոռում, որ դուք պետքա նամակ գրեք Ռուսաստանի Դաշնությանը, պետքա գրի վարչապետը, Արցախի դեպքում պետքա պարլամենտի նիստ լինի, նիստը գումարվի, եթե նիստ, եթե Արցախցին գտնում է, որ այդ աննասունը ֆազերը խփել Այսյանեյան ու տենց ինչ-որ չի ստացվում, ուրեմն դուք պետքա նիստ գումարեք, Արայիկն էլ տենց ինչ-որ տենց ժպիտով բան, շիշին գալիս են գրավեն, շկայֆա չէ, ու դուք հայվան չկարա Նույն հավաքվեք, ասում են, կա պրոտոկոլ դիմում ես Ռուսաստանի Դաշնությանը իր ֆեդերալ ինչ-որ մի բան դառնալու համար, ձևեր կան, բայց դուք այդ ձևերին չեք դիմում, հապկին պետք չի դիմել, Ռուսաստանի Դաշնությանը, ու այդ նավակը գալիս, պասլատ եք անում, եկել էր նույնիսկ 2-3 օր առաջ Պուտինը կանգնեց ու ասեց, որ ցեղասպանությունից փրկելու պարտավորվածություն ունենք, Չգիտեմ, այս պայմանագիրը կա, այն պայմանագիրը կա, Սիմեոն Բաղդասարովը вообще գոռալա գոռում, բոլոր, հա, գործիչները, որոնք շատ ավելի կարևոր գործիչներ են, քան ցանկացած ամերիկահայ, в общем, չասեմ ինչ տեսակներ կան, ու մենք ունենք տարածաշրջանային, այսինքն Ռուսաստանը մեր կողքն է, մեզ օվկիանոսներ չեն բաժանում, Իրանը մեր կողքն է, օվկիանոսներ չեն բաժանում, Չինաստանը Մեզ համար հրաշալի հերանեկար ունեցող հսկայական պետություն է, որը մետաքսյա ճանապարհից չի հրաժարվելու։ Ուզում է ՆԱՏՕ-ն, չգիտեմ, քանի հատ ճավկայական պանթուրանական բանակներ ստեղծի։ Չինաստանին է պատկանում Եվրասիայի ապագան ու Չինաստանը գիտեք քանի դար է դեպի դա գնում։ Ու մենք հիմա չենք դիմում Որովհետև ձեր ընտրած իշխանությունը սպասում է ամերիկյան դեմոկրատների կանֆետներին, որոնք դեկտեմբերի նոր սկսելու են գործել, որովհետև անմիջապես ընտրություններից հետո ոչինչ չի փոխվում, Եթե այդ ընթացքում բնականաբար թե Էրդողանն է եւ թե Նետանյահուն չօգտագործեն առիթից ես տեսնում որ իրանք օգտագործել են որտեղ այնտեղ շաշեր չեն ընկած կառավարությունում Իրենք օգտագործելու են մաքսիմալ շահ վերցնեն ապակայունացված ԱՄՆ-ի պայմաններում, ինչը մենք տեսնում ենք Եվրոպայի դեմ հարձակման դեպքում, ինչը մենք տեսնում ենք Իսրայելի դիմումի դեպքում, որը ասում է, որ ես ուզում եմ բունկերային գետնի տակ կառուցված միջուկային հարստացման ծրագրեր զարգացնող ենթակառուցվածքները խոցելի հնարավոր դարձնող հրթիռներ Ամերիկայի Միացյալ Նահանգներից եւ արագացված կարգով սենատորներ կան, որոնք այդ թույլտվությունը տալու են ու խփեն Ու այդ կարա լինի ամեն վարքյան, այդ կարա լինի վաղը չէ մյուս օրը, այդ կարա լինի նոյեմբերի կեսերին, նոյեմբերի վերջին, ու կապ չունի դեմոկրատա գալու, թե հանրապետական, որովհետև նույն ամերիկյան ամբողջ աբզորան քաղաքագետների ռազմափորձագետների, որովհետև կարող է ինչ-որ այտենց քաղաքագետիկներ ինչ-որ այտենց էշեշ դուս տան, Սորոսի ջեբը վերընկած, բայց ռազմագետներն ասում են, որ Պենտագոնի ամբողջական բյուջետային հաշվարկները կատարված է այնպես, որ նույնիսկ Իրանի հետ բանակցային տարբերություններ, որակավորումներ տվող դեմոկրատները եւ հանրապետականները Իսրայելի հանդեպ ունեցած ԱՄՆ-ի պարտականությունների առումով մնում են նույն գծի վրա։ Այսինքն գնդակը Իսրայելի դաշտում է։ Իսրայելը արագացված տեմպերով կառուցում է այս արաբական երկրների հետ որոշակի համաձայնությունների ծիր, որպեսզի հնարավոր դարձնի Իրանի դեմ հարձակման դեպքում չունենալ հակահարձակում։ Հակահարձակում միայն կարող է սպասել Սիրիայից կամ Իրաքից, կամ Եմենից, կամ Լիբանանից, որոնք բոլորը արդեն թուլացել են։ Եվ այսօր Իսրայելը նաև սպառնում է ինչ-որ ձևով Թուրքիային ասելով, որ եթե դու հանկարծ այս ֆրանսիական սցենարը բերես եւ Համասի միջոցով գործարկես Պաղեստինի տարածքից դեպի Իսրայելի տարածք,
Մենք բոլորս արդեն ինքը խոսում է նաև դրա մեջ ընդգրկելով Սաուդական Արաբիային, Էմիրատներին, Եգիպտոսին, քո դեմ կանցնենք որոշակի գործողությունների, բայց այդ նույն Իսրայելը չի դիմի այդպիսի գործողությունների Հայաստանի հետ, որովհետև նրա առաջնային խնդիրը այդ ամենը, որ նա իրականացնում է, Իրանի դեմ հարձակումը հնարավոր դարձնելն է։ Այսինքն իր շահից տվյալ դեպքում բխում է, որ լինի այդ թուրք-ադրբեջանական պանթուրանական միջանցքը Նախիջևանի միջոցով, որը բացվում է, ինչի դեպքում Արցախը հայտնվում է օղակում, այդ օղակը Արայք Հարությունյան ջան, սեղմվելու է, նույնիսկ եթե քեզ через Մաս Իսմայելյան ինչ-որ բան են փոխանցել ՆԱՏՕ-ից կամ Արևմուտքից, всё равно հայերի դեպքում այդ ՆԱՏՕ-ական նավերը, սուզանավերը Լեռնային Ղարաբաղի լեռներ չեն բարձրանալու։ То есть դուք հիմա այս ժամանակը, որ դու Նիկոլը առնում եք, մեր տղեկի կյանքի հաշվին, այդ պետական դավաճանությունը արդեն, այդ շանտողություն էլ չի, այդ չգիտեմ ինչ չի։ Դուք շուստրիկ չեք, դուք ինչ-որ շատ ճարպիկ տեսակներ չեք, որ հեսա ժողովրդի քթից այսենց խաղացնելով, կորոնավիրուսով չգիտեմ ինչով տունը նստեցնելով, էլի գնանք ճակատելի չգիտեմ ինչ, կեղծ օրակարգեր ստեղծելով, շինծու ապուշություններ տարածելով, մինչև տենակ այս Ամերիկայում ով է հաղթում։ Հո դուք դեբիլ չեք, հո դուք անասուն չեք։ Մենք 120 միլիոնանոց երկիր ենք, մենք 80 միլիոնանոց Թուրքիա ենք, դուք ունեք այդ հասարակությունը, այսօր որ Արցախը արդեն դատարկված է, ու այսօր արդեն իսկ մենք զեկույցներ ենք կարդում, որ արդեն իսկ գրաված տարածքներում Ադրբեջանը եւ Թուրքիան իգիլականների բազաներ են ստեղծում։ Դուք կարդացեք իգիլականների բազա, ես որպես այս աղջիկը ինչի է Սիրիայից խոսում մասնագետ, ասեմ, որ այդ բազաները դրանք ապագա բնակավայրեր են, որտեղ գումար կներդնի Թուրքիան, Քաթարը, Ինդոնեզիան եւ Պակիստանը, որպեսի այնտեղ այդ վարձկանների համար կգան կանայք, իսկ իրանք կան Ադրբեջանից էլ, Թուրքիայից էլ, մյուս երկրներից էլ, այնտեղ կբնակվեն, երեխեք էլ կունենան, իրանք նույնիսկ դաշտում վրաններ կփռեն ու կասեն, որ սա ինչ որ տենց փախստականների չգիտեմ ինչը, շունը տիրոջը չի ճանաչում, կամաց դուք կտեսնեք բնակելի շենքեր, որտեղ բնակվում են այդ ընտանիքները։ Որտեղ այդպիսին է Թուրքիայի սիրիական սցենարը, եւ նա պատրաստվում է այդ նույն ժամանակահատվածում ամերիկյան նախագահական նախընտրական փուլում հարցակում գործել արդեն իսկ շատ աննշան մնացած քրդաբնակ տարածքների դեմ Սիրիայում եւ հետո ինշալլա նաեւ Իրաքում։ Դա է կատարվում հիմա, այդ է ճշմարտությունը, ու հիմա լսենք մեր ախպեր Պուտինի հայտարարությունը, որից սա հատկապես սիվիլները մնացած ազատություն, չազատություն, գրողուսև ցավություն, շուռ են տալիս սա Ռուսաստանի վրա։ Այսինքն Թուրքիայի ռեկլամով 2.5 տարի զբաղվի Թավիշը, Թուրքիայի գովաբանությամբ զբաղվի Թավիշը, բռնապետ Ալիևին, օֆշորային խավիարանավթային կրիմինալ ուղակի, խմբակցության ղեկավար Ալիևին, կառուցողական, կիրթ, գրագետ, բաց թափանցիկ, անկեղծ, օպերատիվ կապ, պահպանող, վստահելի Գրողուսև Ջանդամ, սրան անվանի Թավիշը, բայց մեղավոր դուրս գա Ռուսաստանը, որին դուք չեք դիմում։ Եթե դու չես դիմում Ռուսաստանին, Ռուսաստանը քո համար ինչ անի ու ինչի անի։ Լսենք։ Я уже говорил, и здесь тоже вряд ли скажу что-то новое. Ну, конфликт ведь начался с чего? С этнических столкновений. Сначала в городе Сумгаите в Азербайджане, потом в самом Нагорном Карабахе. И тогдашнее руководство Советского Союза не приняло никаких действенных мер для того, чтобы обеспечить безопасность людей. Армяне взялись за оружие и сделали это сами. Хорошо они поступили, плохо, но первоначально посылом к их действиям были вот именно эти негативные события на этнической почве. Значит, это привело к чему? К тому, что сам Нагорный Карабах, а еще 7 районов Азербайджана оказались под контролем Армении. Хорошо это или нет? И Азербайджан
О чем говорит? О том, что вот эти, во всяком случае, 7 районов, они не имеют никакого отношения ни к этническому конфликту, ни к Армении. Это исконно азербайджанские территории. Ինչ է ինքը ցիտում, ասում է Ադրբեջանը ասում է այսպես։ Ինքը չի ասում Ռուսաստանը ասում է այսպես։ Ինքը ասում է Ադրբեջանը ասում է այսպես։ Շարունակենք։ И Азербайджан говорит, мы имеем право на то, чтобы вернуть эти территории и разбираться с Нагорным Карабахом. Вы понимаете, у каждого своя правда. И здесь нет простых решений, потому что узел очень сложно завязан. Мы изначально исходили из того, что нужно говорить, наша позиция является открытой абсолютно, говорить о возможности передачи Азербайджану 5 плюс 2 районов с обеспечением определенного режима зоны Карабаха, взаимодействия с Арменией и так далее. В чем или где это долгосрочное урегулирование, как вы спросили? Сейчас я подхожу к самой сути вашего вопроса. Мы изначально говорили, изначально նետառնվազն սեպտեմբերի 27-ն է, եթե ոչ 94-ի զինադադարը։ Այսինքն մինչև այս ռազմական գործողությունների սկսելը, մինչև Թուրքիայի կողմից ահաբեկիչների ներմուծելը, ինչի մասին Ռուսաստանի Դաշնությունը ոչ միայն խոսում է, այլ ամբողջովին ոչնչացրել է դրանք սնուցող կետերը Սիրիայի տարածքում։ Чтобы найти баланс интересов, который устраивал бы обе стороны, как азербайджанский народ, к которому мы относимся с неизменным уважением, так и интересы были бы учтены армянского народа и государства Армения, с тем, чтобы люди чувствовали себя в безопасности, но при этом были бы созданы еще и возможности для эффективного регионального развития с разблокированием всех инфраструктурных и развитием всех инфраструктурных возможностей, которые бы легли в основу эффективного развития как Азербайджана, так и Армении, да и самого Нагорного Карабаха, где люди живут достаточно скромно. И дало бы возможности, в том числе многим из наших сегодняшних участников дискуссии, принимать участие в развитии этих территорий. Այսինքն, նա ես ինչպես որ միշտ եմ կրկնել, վարում այն քաղաքականությունը, որպեսի Բաքուն ամբողջովին անջատվի Անկարայից։ Այսինքն սա սիգնալ է նաև Թուրքիային, որ չմտածես, թե այս Ադրբեջանը դա նշանակում է նաև ողջ Անդրկովկասը, սա նշանակում է նաև ենթատեքստում ունի Վրաստանը։ Ողջ Անդրկովկասը Ռուսաստանի Դաշնության համար կենսական շահերի, կենսական անվտանգության ապահովման գոտի է։ Եվ նա սրանով ասում է Թուրքիային, դու դուրս ես մնալու։ Անկախ նրանից ինչ կլինի, Նիկոլը կդիմի, Նիկոլը կլինի, Կոկոլը կլինի, Կիկոլը կլինի, այնտեղ Ալիև կլինի, չգիտեմ ինչ կլինի, ինքը ներկայացնում է Ռուսաստանի Դաշնության դիրքորոշում, ինքը ոնց է տեսնում քարտեզը։ Инвестировать, а там есть куда инвестировать. Люди и в той, и в другой стране очень эффективные, очень талантливые. Вот этот конфликт, который длится уже 3 десятилетия, он не дает возможности эффективного развития обеих конфликтующих сторон. Но на первом этапе нужно прекратить боевые действия, прекратить гибель людей. Сесть за стол переговоров и на основе предложений, которые были сформулированы Минской группой и сопредседателями России, Соединенными Штатами и Франции, с участием других участников этой Минской группы, а там много стран, включая и Турцию, там и ряд европейских государств, на основе вот этой совместной работы найти консенсус и баланс интересов. Это можно сделать. Այսինքն ինքը ասում է, նախ եւ առաջ պետք է ընդհատվի ռազմական բախումները, հա? Եվ մենք տեսնում ենք Ռուսաստանի Դաշնության կողմից, հատկապես Պաշտպանության նախարարության կողմից ուղղորդված ուղակի պատժամիջոցներ Թուրքիայի դեմ, վարձկանների դեմ, հատկապես Սիրիայի տարածքում, Թահրիր ալ-Շամ ամբողջ խմբակցության կարելի ասել էլիտնի զորքերը Թուրքիայի, իրանք ոչնչացրել են։ Իրանք այնտեղ ոչնչացնում են
ամբողջական նավթային տանկերներ, ոչ միայն այնտեղ, տարբեր այլ կետերում, որոնց սև շուկայում իրացումից Ադրբեջանը եւ Թուրքիան կարողանում էին վճարել վարձկանների։ Ռուսաստանի Դաշնությունը միակ նաև երկիրն է, որը շարունակում է մեզ ուղարկել դե ֆակտո զրահատեխնիկա, զինտեխնիկա, բայց այն, ինչ որ պետք է ստրատեգիական զենք, դա ինքը կարա տա, որպես Հայաստանի եւ Ռուսաստանի միջև գործող ռազմական համաձայնագրի շրջանակներում տրամադրվող զենք, որ պետք է կատարվի հատուկ դիմումի հիման վրա։ Նա չի ասում, որ Թուրքիան բանակցող կողմ է, ինքը ասում է ինստիտուցիոնալ, դասագրքային ուղակի այն երևույթը, որ այո, կա այդպիսի բան, կա ԵԱՀԿ, որտեղ կան լիքը սենց անդամ երկրներ։ Բայց Արցախյան հակամարտության լուծումը ենթակա է ԵՀ-նախագահողների Մինսկի խորհրդի ֆորմատին։ Վերջ։ Այնտեղ ոչ Ֆրանսիան է ներս թողնելու Թուրքիային, ոչ Ամերիկայի Միացյալ Նահանգները, ոչ առավել ևս Հայաստանը, այստեղ է բանալին։ Եթե Հայաստանը ոչ ասի Թուրքիային, ոչ մեկ Թուրքիային բանակցող կողմ չի դարձնելու։ Հիմա Ռուսաստանի դեսպանատունը, Ռուսաստանի Հայաստանում, Ռուսաստանի տարբեր ծառայությունների մարդիկ, ովքեր հայերեն էլ գիտեն ու հալալ է իրանց, այս ամեն ինչը մոնիտորինգ են անում, իրանք տեսնում են Բարբաջողլուի ալիքում մի օր առաջ, 2 օր առաջ նստած խոսում են, որ Թուրքիային դարձնենք բանակցող կողմ։ Իրանք նայում են սորոսական կազմակերպության գործիչներին, ովքեր սեմինարներ են անում, արդարացնելով Էրդողան-Սորոս հարաբերությունները։ Իրանք տեսնում են ադրբեջանական սոկարի ռեկլամ։ Իրանք տեսնում են հայկական ժամանակում հոդված, որ բա Թուրքիային չդարձնենք բանակցող կողմ։ Իրանք տեսնում են, որ կա Լևոն Տեր-Պետրոսյան ֆենոմեն, որի ամբողջ կյանքի երազանքը Թուրքիայի հետ այդպես բաժիկյարդմա վիճակում ապրելն է։ Հիմա եթե մենք մեր մեջ քաղաքական, ռազմական, բիզնես, ինտելեկտուալ, էլիտայով մենք այդ մեր ներսի, այդ թրքասերին դուրս չենք մղում ու կարճ կոնկրետ, պաշտոնական նամակով չենք դիմում Ռուսաստանի Դաշնությանը այդ զենքերը ստանալու համար, ասում ենք մույսամի սուսամի, այս մանդր-մունդր զենքերը ուղարկի, մենք ոբշում հեսա հելնենք հերոսական բան, հեսա դե արծրունը կասի, հեսա մի հատ Արեգ Հարությունյանը կժպտա կոֆե կխմի, հեսա մի հատ խուճուճը կգնա բունկերում սաղին կխառնի իրար բան, ոբշում հեսա կհելնենք սաղ կնանիքով բանով սաղ կբերենք։ Այն որ սաղ փորձագետները, ռազմական փորձագետներ, ՆԱՏՕ-ի լինի, Ռուսաստանի լինի, ինչի լինի, դնում են ուժերի համեմատությունը նայում են, ասում են, սրանք էսի չէ, Միջնադարյան բաներով մտածելակերպով եկել են ժամանակակից բայրակթարների հետ կռիվ անելու, ու միևնույն ժամանակ ներսի լսարանում, ով որ այս թեզը բարձրացնում, որ պետք է դիմենք Ռուսաստանի Դաշնությանը, պետք է ամբողջովին համակարգենք Վարկյան առաջ ամբողջովին պետք է համակարգենք մեր աշխատանքը Ռուսաստանի Դաշնության հետ, որտեղ եթե դու իրան որպես ռազմավարական գործընկեր դիմում ես, ելնելով քո պաշտպանական համաձայնագրից իր հետ, ուրեմն դա նշանակում է, որ երկու ստեկ պետք է լինեն որոշակի վերակազմավորումներ, այսինքն իրանք պետք է ընտրեն ում հետ են, չէ՞ համագործակցում, որտեղ իրանք նշում են, որ ձեր մոտ կա գործակալական ցանց, երբ որ մենք բերում ենք ստրատեգիական զինտեխնիկա, ստրատեգիական ռազմավարություն, որի միջոցով մենք դեմ չենք, ինքը ինչ նամյոկ է անում։ Ասում այն ժամանակը տենց իրանք գնացին, զենքով վերցրեցին, իրանք ազատեցին, փրկեցին այս կողմ այն կողմ։ Ինքը դատապարտել է Ադրբեջանին մի քանի անգամ այս կոնֆլիկտի սկսելուց ի վեր, որ այսինչ վիճակի եք բերում, ռազմական փորձագետները Ռուսաստանից խոսում են ամենաառաջնային հեռուստաէկրաններից Կրեմլյան, որ չհասկացանք սեպտեմբերի 27-ի սենց էր վիճակը, դուք էս էիք անելու, հիմա էլ չի մնացել դա։ Կրեմլը ձեզ ասում է հազար ձևով, ինչպիսի մարդկանց է նախընտրում տեսնել Հայաստանում իշխանության, լավ է անում։ Ոչ թե որ ձեր Նիկոլը, ձեր դեմոկրատ, լեգիտիմ բան էս կոմենկոմ, այլ որովհետև ցանկացած այնպիսի իշխանություն, որը համագործակցում է Թուրքի հետ, ոնց որ քրդերը տակից ամերիկացիների ուղղորդմամբ էմիսարներ ուղարկում, հա մի կողմից ասում է, սա իմ հակառակորդն է, թշնամին չի, Թուրքիան ու Ադրբեջանը։ Այսօր օրինակ Զորաբ Մնացականյանը նկարագրում է ադրբեջանական բանակի գործողությունները Ստեփանակերտի Շուշիի դեմ, ասում է իրանք they are an unreliable and deceiving, անվստահելի են եւ խաբեբա։
Ինձ համար Ադրբեջանը ահաբեկչական պետություն է, it's a terrorist state. It's a war criminal state. It's an aggressor state. Այսինքն ագրեսոր է, այսինքն ահաբեկչական պետություն է, մարդկության դեմ հանցագործություն գործող պետություն է, որը վարձկաններ է թույլ տվել, վարձկանների մասին դու խոսում ես, բայց ինչի՞ է սենց նկարագիր տալիս։ Ինքը ինչ սիգնալ է ուղարկում Ռուսաստանին։ That I got it, I'm handling it, I'm fine։ Ինձ պետք չես դու, ես լավ եմ, okay եմ, ոչ մի խնդիր չկա, բայց չէ որ կա այդ խնդիրը։ Սենյակում նստած մի հատ մեծ փիղ է, չէ՞, բոլորս տեսնում ենք այդ փիղը, ինչքան պետք է ճմրթվենք պատերին ճղտվելով սենց քայլենք ու ձևացնենք, որ այս փիղը չկա, անգլիական էքսպրեսիա է։ There is an elephant in the room, and that elephant is, որ մենք կարիք ունենք ռազմավարական սպառազինության, ռազմավարական գործընկերոջ կողմից։ Մեր շահերից չի բխում պանթուրանական ռազմական միությունը։ Մենք Ռուսաստանին չդիմելով թույլ ենք տալիս, որ այդ ռազմավարական միությունը սկսի զարգանալ, որը արդեն պարտադրել է Իրանին գնալ դիվանագիտական հետաքրքիր մանևրերի, չուզելով, չցանկանալով, գնալ ինչ-որ մանևրերի Թուրքիայի հետ։ Նա ինքն իրեն պաշտպանելու խնդիր ունի։ Մենք նույնանման խնդրի առջև դնում ենք Ռուսաստանի Դաշնությանը։ Այո, մենք։ Ոչ թե որ այ փոքր ազգ ենք, մենք փոքր ազգ ենք շատ կարևոր հանգույցում։ Եվ որ Ռուսաստանի Դաշնությունը 2.5 տարի ասում է ձեզնից սպասում ենք ռազմավարական դաշնակցին վայել պահվածք։ Քանի անգամ, քանի գործիչներից մենք սա լսել ենք, ընդ որում հայամետ գործիչներ, թե գործարար շրջանակներից, թե քաղաքական, թե դիվանագիտական, թե ինտելիգենցիայի շրջանակներից, քանի անգամ ենք լսել։ Մենք ունենք Ռուսաստանի 5-րդ Շարասյան հետ համագործակցող այսօր Թավշյա իշխանություն Հայաստանում, որը ինչ-որ technicalities ինչպես է կոչվում հայերեն, ինչ-որ տենց, ոնց ասեմ, շապկի վրայից, այսպես դրսից երևում է իբրև թե իր պարտականությունները ճիշտ է անում, ասենք մի խումբ ուղարկել է ականազերծողներ Սիրիա, անընդհատ դա է օրինակ բերում, բա եթե ես վատ դաշնակից լինեի, ես կուղարկեի, չգիտեմ ինչ, բայց միևնույն ժամանակ դու գիտես, որ ԱԱՑ, ՊՆ, այս ոլորտը, այն ոլորտը, Գազպրոմ Արմենիա, չգիտեմ ԱՌԺԴ, բան, այս կոմենկոմ, սաղի դե, ինչքան Թավշյա աննամուսություն կարելի է պատկերացնել, որ ասենք այդպես բաներ կատարվում է Թուրքիայում Գազպրոմի դեմ, հա, այդպես բաներ են անում։ Իրանք թույլ են տալիս Հայաստանի տարածքում։ Երկրի վարչապետի կինը Ռուսաստանյան սաղ 5-րդ Շարասյան հետ աղբերական կապերի մեջ է։ Այն խորհրդականը վարչապետի Յանեմ թե գործից ազատված Էսյանեյան, որը կապը պահում է միսարական Ադրբեջանի հետ, Թուրքիայի հետ գաղտնի, չերես Վաշինգտոն, չերես Թիֆլիս, կազմակերպում է 5-րդ Շարասյան տրեյնինգներ, ռուսական 5-րդ Շարասյան համար տրեյնինգներ Երևանում, ինչպես հեղաշրջում իրականացնել Ռուսաստանի Դաշնությունում, որտեվ սրանց մուրազայինը, որ կգա Բայդենը, այդ քյոփակ անասուն անտերը, Ռուսաստանը բան չի անի, Իրանը բան չի անի, Իրանը որտեղ այսքան ժամանակ առաջին անգամ Իրանի իսլամական հեղափոխությունից ի վեր, առաջին անգամ ժողովուրդը վիճակագրորեն կողմ է, որպեսզի ինքը ղեկավար ընտրի դա լինելու ամերիկյան ընտրություններից հետո 8 ամիս անց Հեղափոխության պահապանների կորպուսի ներկայացուցիչի, ոչ թե հոգևոր կամ քաղաքացիական ինչ-որ լիդերի, սովորաբար արտգործ նախարարության համակարգից, այսինքն գնում են նման ավելի համախմբման ուղով, թե Ռուսաստանում, թե Չինաստանում, թե Իրանում, այսինքն դու կարող ես շատ ուզենաք ու շատ հավատաք Բայդենի ցույց տված կոնֆետին, դու կարող ես ձեզ գցեք էйֆորիաների մեջ 90-ականների Պիրիստրոիչնի, Գլասնեսի էշությունների պոեզի տակ մնացած ինչ որ ժողովրդավարության էйֆորիայի տակ, որը չկա, որը հենց ինքը Թուրքիան եւ Ադրբեջանը որևէ կերպ նույնիսկ չեն էլ մոտենում, որ ասեմ, որ տարածաշրջանը ժողովրդավարանում է, իսկ այ մենք հետամնաց հայերս բոլորս հետ ենք մնացել, մենք չենք կարողանում ազատամիտ լինել, ցենց բավարար չափով
ծիածանագույն չենք, բավարար չափով մուսուլմաններ չենք բերում դնում մեր երկիր, ինչպես ասենք Ֆրանսիան, Շվեդիան, այդ տեսեք ինչ լավ գեղեցիկ վարդագույն եվրոպական պետություններ են։ Չի լինում չէ՞ ամեն ինչը։ Դուք այդ ինչ մի պատրանք եք բերել, դուք այդ ինչ մի պատրանքի չասեմ ինչերից եք կախված, Նիկոլ, որ դու սպասում ես մինչև նոյեմբեր-դեկտեմբեր, որ իբրև թե քո վիճակը լավանալու է, եթե այդ անասունների մոտ իշխանության կա Բայդենը, որ գոնե 3 ամիս տևելու է, մինչև որ այդ անասունությունը, որ ինքը ձեզ խոստացել է, իբրև թե սկսի գործարկվել, եւ սովորաբար knowing both the Democrats and the Republicans, այն ամեն ինչը ինչ իրանք հայերի խոստանում են, այդ իրանք ընտրություններից արդեն 3 ամիս անց, իրանք լրիվ դրա հակառակն են անում, որովհետեւ ռազմավարական շահը իրենց մոտ սահմանում է 17 հետախուզական ծառայություններից բաղկացած մեծ ուժային կենտրոն, գումարած Պենտագոն եւ դրանից բխող ՆԱՏՕ-ի հանդեպ որոշակի վերահսկողական օղակներ, որը արդեն սփռվում է ողջ ամերիկյան ռազմաբազաներ գումարած ամերիկյան դեսպանատների աշխատանքներ համակարգում, որի դեպքում իրանք ձեր նման աննամուզ եզի հայվան շներ չեն, որտեղ ձեր արտգործնախարարությունը մի բան է ասում, պաշտպանության նախարարությունը ուրիշ բան է ասում, այնտեղ արանքներում ինչ որ այտենց քո վրա հեռախոսով բունկերից զանգող գժացող կնիկը տա խոսում, այտենց էշություններ այդ երկրներում, իրանք իրենց թույլ չեն տալիս, իրանք ռազմավարական հիմնական նպատակը, այդ ես չեմ ասում, այդ ՆԱՏՕ-ում ամերիկյան զորքերի թիվ 1 ներկայացուցիչն է ասում է, որ իրենց թիվ 1 խնդիրը Չինաստանի կողմից մետաքսյա ճանապարհի կառուցումը կասեցնելն է, կամ եթե որովհետև այնտեղ ենթակառուցվածքային հսկայական աշխատանքներ իրագործվել են, քանի 100 միլիարդանոց ծրագրեր արդեն իսկ իրագործվել են, եթե Չինաստանին չկարողանան ֆիզիկապես այսպես, corner մտցնել, ապա այնպես են անելու, որ տնօրինումը այդ ամբողջ պրոյեկտի, որը կարևորագույն ենթակառուցվածքային համակարգն է հնագույն ժամանակներից, դեռ Արիստոտելից սկսած, Կոնֆուցիոսից վերջացրած, բոլորը դրա համար բազարներ են անելուց եղել, ով որ իշխի Ծիրկաթինի отражение արտահայտումը երկիր մոլորակի վրա, որը մետաքսյա ճանապարհն է, նա էլ իշխելու է ամբողջ գլոբալ շուկային, ինչից հետո անցնելու է տիեզերական ռեսուրսների օգտագործման գերակայության հաստատմանը, այսինքն իրանց երազանքների Բաբելոնը կամ Լեոնիդայի երազանքների իրականացումը հանդինես Բաբելոնի աշտարակաշինարարների հաղթանակի, որը նշանակելու է սաղս մի լեզու ենք խոսելու, մի ձևի ենք խոսելու, սաղորը սենց կռիվներ, երկրագունդը սենց պետք է ոբշին պետք է կիսադատարկվի, Բանեսյանյան ավելի կառավարելի դառնա, այտենց անասունություններ, հա, որովհետև մինչ հիմա ծովային ճանապարհը որը գնում է այտենց Պարսից ծոցից, Սիրուն, այդ հնդկական օվկիանոսով տաշի տուշով ելնում հասնում է Չինաստաններ, ընդդեից գնում է Ասիա, ընդդեից ինչ այտենց տինդրիտներով Ասիայից, այտենց через Pacific գնում է կապնվում է Սիրուն Ամերիկայի հետ, այսյանեյան, ինքը միշտ եղել է անգլոսաքսոն, գլոբալ, շուկայական համակարգում գերիշխելու հիմնական արտերիան։ Ու դու հիմա այդ արտերիային Չինաստան, Իրան, Ռուսաստան, այս երանգյունու միջոցով իրեն մարտահրավեր ես նետում, որին Եվրոմիությունը նայում ասում է բիծ մի րոպե, այդքան էլ վատ մարտահրավեր չի սա։ Այսինքն էս էլ է լավ, ինչով պայմանավորված է նաև Brexit-ը, եւ Brexit-ից հետո կազմակերպելու փորձ անող Եվրոմիությունը, որի կոլեկտիվ ձայնը այսօր ներկայացնում է Մակրոնը։ Դուք երբևէ մի մտածեք, որ այն, ինչ որ այսօր հայտարարեց Մակրոնը կամ մի քանի օր առաջ ասաց Մակրոնը, դա միայն Ֆրանսիայի սուվերեն որոշումն է։ Սա կարելի է ասել Եվրոմիության երկարատև պայքարն է, միություն դառնալուց ի վեր, թոթափել Ամերիկայի Միացյալ Նահանգների լուծը ԵՄ-ից։ Եվրոմիությունում ոչ մեկի լուծը չեն սիրում։ Այսինքն իրենք չեն ցանկանում ոչ Ռուսաստանի լուծ, բարև Լիլիթ ջան, ոչ Չինաստանի, ոչ ԱՄՆ-ի, իրենք ասում են այն արժեքները, որի ջատագով ենք մենք, եւ որը նադել է իսկապես գործուն կերպով ապացուցել է աշխարհի հասարակություններին, որ ինքը գործող մեխանիզմ է։ Մենք չենք կարող այդ արժեքների հաստատմամբ զբաղվել լիարժեքորեն, եթե մենք չունենք Եվրոպայի բանակ։ 20 տարի է ԽՍՀՄ փլուզումից ի վեր առնվազն Եվրոմիությունը, որը իսկապես ԽՍՀՄ-ին փլուզվող Գորբաչովի կողմից անտրամաբանական, մի Նիկոլել էր, չի հիշեմ 70-ին, վատ հին հունարեն բառեր են մտքից գալիս դրա հետ կապված։
Երբ որ ասել են, որ ՆԱՏՕ-ն չի ընդարձակվի, այսինքն վտանգ չի ներկայացնի Ռուսաստանի Դաշնության դեմ, եւ իրենք ընդհանուր մինչեւ 2005-2007 թվականը իսկապես Եվրոմիութենական նավթագազային ինդուստրիան, առևտրային ինդուստրիան, բանկային համակարգը համապատասխան շատ կոնստրուկտիվ աշխատանքներ են իրականացնում Ռուսաստանի Դաշնության իշխանությունների հետ, որպեսզի կարողանան ներդաշնակության, այդպես էլ կոչվում է harmonization and regulation, հա, այսինքն ներդաշնակ օրենսդրական դաշտ ստեղծել եւ ունենալ նախ եւ առաջ նորմալ մաքսային լեզու մեկը մյուսի հետ խոսելու ընդունակ։ Այսինքն սկսեն ճիշտ կառուցողական, տնտեսական հարաբերություններից եւ հետո տեսնեն քաղաքական լուծումների դաշտում ինչպիսի փոփոխությունների են իրենք մեկը մյուսին փորձելու ենթարկել եւ այլն եւ այլն։ Ինչը բավականին անձեռնտու է այդ անգլոսաքսոն գլոբալ շուկայի տիրակալության նորմերի հետ։ Եվ իրենք ասում են, չէ, որ մենք Bretton Woods-ից հետո, այսինքն երկրորդ համաշխարհայինից հետո, բոլորս սենց համաձայնվեցինք, որ դոլարային տնտեսությունը կիշխի ձեր բոլորին, ԽՍՀՄ-ն էլ ասում է, ԽՍՀՄ-ի իրավահաջորդ Ռուսաստանի Դաշնությունը ասում է, вообще-то չէ։ Вообще-то մենք այդտեղ ոչ ենք ասել, ու մենք այդ ոչը ասելու իրավունք ունենք Չինաստանի հետ միասին, որովհետև ամենաշատ զոհերը մենք ենք տվել եւ մենք ենք հաղթել այդ նացիզմը եւ մենք չենք գտնում, որ ձեր մեկ արտարժույթը պետք է տիրի ամբողջ աշխարհին, առավել եւս որ այդ արտարժույթի հետևում չկա ռեալ արժեք, commodity, չգիտեմ հայերեն ինչպես է։ Այսինքն այստեղ մենք ունենք հսկայական գլոբալ ֆինանսատնտեսական պատերազմ, ինչը ենթադրում է գլոբալ գաղափարախոսական բախում, ինչից մենք տեսնում ենք հանկարծակի ԼԳԲՏ-ացող, չգիտեմ, դռները իսլամի համար բացող Եվրոպա, ընդ որում Եվրոմիության դռները իսլամի առաջ բացել է Ամերիկայի Միացյալ Նահանգները, անգլոսաքսոն աշխարհը, որը ինքը պարտադրում է իր երկիր մտնող փախստականներից, իմիգրանտներից որոշակի նորմեր, որոշակի ստանդարտներ, որոշակի կրթական ցենզ, լեզվական ցենզ, մշակութային ցենզ, շատ բարդ process է, Կանադա, Նոր Զելանդիա, Ավստրալիա եւ այլն ընկնելը, այդ նույն անգլոսաքսոն աշխարհը, նույն Անգլիան նույնիսկ երբ որ Եվրոմիության մեջ էր, պարտադրում էր Եվրոմիությանը ՆԱՏՕ-ի համակարգի միջոցով, ՆԱՏՕ-ն հսկայական լոբիստական դաշտ ունի ամբողջ Եվրոմիությունում, երբեք դա չի թույլատրել, ԽՍՀՄ մանկումից հետո դա ավելի է ուժեղացել եւ հզորացել, պարտադրում էր հակառակը, ասում էր դուք պետք է բացեք ձեր դարպասները բոլոր իմիգրանտների հանդեպ եւ նույն ժամանակ ոչնչացնելով Կադաֆիի դրած շատ հուշկու ռեժիմին, հա, ամբողջովին փլուզելով մերձավոր արևելքը եւ այդ ամբողջ փախստականների պատոկը բերելով լցնելով Եվրոմիություն, եւ եթե Ամերիկայի Միացյալ Նահանգները կամ Անգլիան ինչ-ինչ գումարներ են իբրև թե տալիս, դա չի ծածկում այն խնդիրը, որ դա մենակ ֆինանսական խնդիր չի իրանց տեր կանգնելը, չէ, դու երբ որ այդքան պատոկներ ես ստանում, դու ժամանակ չունես իրանց ինտեգրելու, դու ժամանակ չունես բարվոք հասարակություն ստեղծելու, ոչ քո մարդկանց համար, ոչ քո բնիկ քաղաքացիների համար, ոչ նորեկների համար, այսինքն ոչ նրանց է լավ, ոչ նրանց է լավ, այսինքն ժամանակի ընթացքում իրան գնալու են բախման, այսինքն Ամերիկայի Միացյալ Նահանգների շատ խելացի ձայձիկները, որոնք դեռևս 10-15 տարի առաջ տեսնում են, որ այս կաշկալամաշը գնալու է, հակնի դառնա մի հատ այսպես վիճակ Ամերիկայի Միացյալ Նահանգների ներսում, այն խժդժությունը, որ հիմա է տիրում, որտեվ դու կարաս մի պատերազմ ծախես քո հասարակության ուղեղներին 2, 3, 4, 5-րդին իրանք սկսելու են արդեն հարցեր տալ, ու ասել մի րոպե մեր փողն էլ արդեն պրծնում, ինչ ենք անում, ու դու գիտես, որ դու այդտեղ կամ պետք է այսպես կոչված տակտիկական նահանջի դիմես, այսինքն իսկ իրանք դրանից չեն, նահանջի չեն դիմալու, իրանք այտենց շարունակելու են իրենց արտաքին այդ պատերազմներ եւ այլն, կամ դու պետքա սենց խեղճանաս ընկնես ինչ որ տենց corner վիճակում, ինչի դեպքում ինքը ասում է մի րոպե, if I'm going down, I'm taking everyone with me, հա, եթե ես գնում եմ քաոս, ես գնում եմ փլուզում, ես նենց պետք է անեմ, որ ինձ համար մրցակից հանդիսացող երկրները, գեոքաղաքական մեծ խաղացողները ինձնից ավելի peace, քաոսի մեջ լինեն։ Ու ասում եմ, excellent idea, վերցնենք ուրեմն, օգտագործենք այն պատճառաբանությունը, որ հիմնական ճակերտավոր սև գործը մերձավոր արևելքում ՆԱՏՕ-ի շրջանակներում իրականացնում է ԱՄՆ-ի բանակը, ԱՄՆ-ի բազաները, թուրքական բանակը, ու կարևոր չի ԻԳԻԼ-ի հետ սերտաճած, չսերտաճած, կարևոր չի, որ իրանք մարդկության դեմ հանցագործություններ են գործում, ոմանք հանուն նավթի, ոմանք հանուն ստրատեգիական շահերի եւ այլն, բայց դրա դիմաց Եվրոպային ասենք, տեսեք, սև գործը մենք ենք անում, դուք պրոստը վերցրեք փախստականներին, դուք պրոստը մի քիչ փող գցվեք, դուք
դուք պրոստը մի քիչ էլ դիմացեք։ Ու եկանք հասանք այն վիճակին, որ շատ ուժ գիշերով մենք միացնում ենք մեր էկրանները եւ մենք տեսնում ենք, որ թրքաբնակ իմիգրանտներից բաղկացած ֆրանսիական քաղաքներում միաժամանակյա հարձակում է գնում։ Միաժամանակյա հարձակում, որը օգտագործում է Էրդոգանը իր ուրեմն ողջ պոպուլիստական գիծը, այն թեզը, որ ինքը սուննիտական իսլամի ոչ արաբական ծագման, ոչ աութենտիկ, ավելի լիբերալ ինքն իրան տենց անվանում, սուննիտական իսլամի առաջատարը եւ կոչ է անում ամբողջ աշխարհին դատապարտել Չար Մակրոնին եւ այլն, բայց դու Չար Մակրոնին չես դատապարտում, դու դատապարտում ես Եվրոմիությանը։ Եվ դրա օրինանքը silent, դա լուր օրինանքը գալիս է Ամերիկայի Միացյալ Նահանգներից էլ, գալիս է Բրիտանիայից էլ։ Ամենևին պատահական չի, որ Էրդողանի հետ շատ լավ համակարգված աշխատում է անգլիական հետախուզությունը իր թերքախոս տնօրենով, որը մինչև վերջերս Անկարայում Մեծ Բրիտանիայի դեսպանն էր աշխատում եւ Էրդողանի հետ ջանջգար եւ այլ վիճակների մեջ է։ Եվ սա հիմա այն Եվրոմիությունն է, որը կամ այս contraction-ներից դուրս է գալու որպես իսկապես նոր գեոքաղաքական միավոր պատմական նախադեպը իսկապես չունեցող եւ դա ինքը միայն կարող է անել եթե ունի իր բանակը, իսկ դա շատ դգոլի ծրագիրներ եւ նման գոլյան մտածելակերպի էլիտային Ամերիկայի Միացյալ Նահանգները օգտագործելով ԽՍՀՄ բոբոդյադյա լինելու հանգամանքը շարունակաբար ոչնչացրել են, շարունակաբար իրենց մանևրելու դաշտը չեզոքացրել են, իրենց հետաքրքիր ստեղծած շոշափուկները վերացրել են, ընդ որում այդ շոշափուկները եղել են թե Վատիկանի համակարգված միջոցով, թե հետաքրքիր հին եվրոպական արիստոկրատիայի տնօրինության տակ գտնվող բանկային հետաքրքիր համակարգերի միջոցով, թե Վատիկանը եւ թե բանկային համակարգերը իրար կապող հետաքրքիր կիսաստվերային էլիտար գաղտնի փակ կազմակերպությունների, կարելի ասել միլիարդերների ակումբի միջոցով, որոնք ունեցել են շատ հզոր գաղափարական հենք, շատ հետաքրքիր գաղափարախոսություններով, անուններ չտամ, դյադյաները չնեղանան, այդ դյադյաները, ոչ թե այս դյադյաները, եւ այդ ստվերային հետաքրքիր deep state կոչվածը, որը Ամերիկայում այտենց խուժնշուն ու շանգալի տեսք ունի իրանց անգլիական այտենց շոտլանդական մասոնական օթյակների համադրությամբ, իտալա, գերմանա, ֆրանսիականը, հոլանդականի հետ միասին, շատ ավելի խորքային ու շատ ավելի հեռուն գնացող ծրագրերով եւ շատ ավելի խորը պատմական արմատներով։ Եվ ես տեսնում եմ այնպիսի հետաքրքիր վերլուծականներ, որ ներկայացնում են մի Մակրոնի կերպար, որի իշխանության գալը Ամերիկայի Միացյալ Նահանգները երկու ձեռքով, երկու ոտքով հնարավոր էին դարձրել, Ամերիկայի Միացյալ Նահանգներ պետք չի ասել Օբամա-Տրամպի ադմինիստրացիա, այլ հենց իրենց deep state-ը եւ անգլիական գահի հետ ասոցացված իրենց deep state-ի ունեցած ազդեցության օղակները, իրենք ուրեմն դաբրոն տվել էին Մակրոնի կանդիդատուրային, որը գնում էր դեմ վիզավի Մարին Լպենի, Մարին Լպենին դարձրեցին աչակողմյան, չորտենց ծայրահեղական եւ այլն, եւ տվեցին, կնքեցին Մակրոնին այդ անունով, ну, ոնց ասեմ, Զալատոյ մալչիկ Ռոթշիլդով, հա, Ռոթշիլդների ոսկի տղեն, the golden boy, այսինքն ինքը եվրոպական այդ կորպորատիվ deep establishment-ի եւ ամերիկյան կորպորատիվ deep establishment-ի միջև գոյություն ունեցող գործարքի by-product է եւ ինքը կարող է ճիշտ ուղով տանել այդ եվրոատլանտյան գիծը, իրանց այդպես էլ կոչում են ատլանտյաններ։ Ու հիմա մենք տեսնում ենք արդեն վերլուծություններ, որ դա այդքան էլ այդպես չի։ Մենք միայն գործ չունենք Մակրոնի հետ, մենք գործ ունենք հանձինս Մակրոնի թե գերմանական, թե իտալական, թե իսպանական, Մալտա, շատ կարևոր հետաքրքիր երկիր է։ Իրենց բոլորի լուր ստվերային աջակցությունը առայն, որ մենք կունենանք դեպի Ամերիկայի Միացյալ Նահանգների լծից զատվել ցանկացող Ֆրանսիա, Եվրոմիություն։ Եվ դրա կայմը այդ նավի կկառավարի
Մակրոնը, որտեղ եթե Գերմանիան դա հանձնառնի, Գերմանիայի վրա այնքան կամպրամատ կա Վաշինգտոնում, երկրորդ համաշխարհայինից ի վեր հնարավոր չի, որ խեղճ Մերկելը ինչ-որ բաներ անի։ Եվ այդ իսկ պատճառով հետաքրքիր տանդեմ է ստեղծվում, երբ որ մենք ունենում ենք ԳԱՀԿ եռահամանախագահներ, հանձինս Պուտինի, Մակրոնի եւ Թրամփի։ Եվ եթե Թրամփը չեղավ նույնիսկ, մենք ունենք այնպիսի ստվերային կորպորատիվ Եվրոմիություն, որը այսօր ասում է ես մարտահրավեր եմ նետում ամերիկյան deep state-ին։ Ես քարտերը բաց խոսել եմ դեռևս 1.5 տարի առաջ, եթե դուք այս քարտերը բաց եք անվանում, ես գտել եմ, որ նման զրույցները շատ ավելի կարևոր են, բայց տեսնում եք թիվը։ Եվ ես այսօր խնդիր ունեմ, որ պատերազմում գտնվող իմ հայրենակիցները լսեն եւ հասկանան, թե որտեղ է թաղված շան գլուխը։ Ես խնդիր ունեմ այսօր, ուղղակի ուզում եմ փրկեմ, հատ բոլորին, ուզում եմ գրկեմ փրկեմ։ Ես լուրջ եմ ասում, ես այտենց եմ զգում։ Յուրաքանչյուր ոք, ով հայ է, անկախ նրանից որտեղ է գտնվում, որտեղ ես հստակ հասկանում եմ, այս մեծ գեոքաղաքական բախման, հա, որովհետև ինչքան մեծ է, այս բախման, դուք տեսնում եք ինչ հուշկույ է դառնում, ինչքան ավելի արտահայտիչ են դառնում բոլոր կողմերի շահերը, այնքան մենք որպես փոքր ազգ, ամեն վայրկյան, ամեն րոպե, ոչ թե ամեն օր, որ ապրում ենք սխալ կայացված որոշումների ազդեցության տակ, մենք կորցնում ենք ավելին։ Մեծ պետությունները մեծ բախումների ժամանակ ստիպում են, որպեսի փոքրները, որոնք ընկնում են իրանց արանքում, կորցնեն շատ ավելին, քան այդ նույն մեծ պետությունները։ Եվ ես խնդիր էի դրել, ստիպված խոսում էի, շատ բաց ձևով խոսել եմ, դուք կարող եք տեսնել, ես հետաքրքիր վերլուծություն ունեմ թե Վատիկանի մասին, թե Կոնստանդինուպոլիս, թե Երուսաղեմ, դրանք կապված Արցախի հետ, ես այն ժամանակ, երբ որ խոսում եմ այդ մասին, շատ բաց, ես ունեցել եմ շատ վատ copycat անողներ, թե ընդդիմությունից, թե ոբշեմ իշխանական ինչ-որ ուրիշ բաներ այն մասին խոսացել, ես ունեցել եմ շատ վատ feedback ինադու կազմակերպված արշավ, որ ոչ մեկ չլսի, եւ միակ ռեակցիան, որ եղել է Հայաստանից այդ ձևով, եղել է այս աղջիկը խիա Վատիկանից խոսում, խիա Սիրիայից խոսում, մեր հետ ինչ կապ ունի Լիբանանը, մենք դմդմփու գոռացել ենք ինքնաբուխ, որտեվ ուզում ենք թափանցիկ ապրենք, այսինչան թալանչիա, այնինչա, այս աղջիկն է սա խոսում է, որտեվ ռոբա սերժականն է, հայլի բան ու գործ չունեի, պետք է նստեի ձեր համար եսի մինչեր անեի։ Ինձ համար խնդիր կա, որ Հայաստան աշխարհը լինի քարտեզին արևմտյան Հայաստանով, Արցախով, Իրանի հետ սահմանով հանդերձ եւ փոքրացած Թուրքիայով։ Այդ իմ կյանքի միսիան է, չգիտեմ ով ինչ միսիա իրանց համար դրել, ու ես թքած ունեմ սաղ լեյբլների վրա։ Ես այս ամեն ինչը ուսումնասիրել եմ խորքային ձևով, ապրելով, աշխատելով նշածս վայրերում, ես հստակ հասկանում եմ ինչպես են գործում այս մեխանիզմները, եւ ես ուղղակի, չգիտեմ, անլռելի զանգակատուն 2.5 տարի սա աղաչում, պաղատում եմ, որպեսի մենք սրա ընկալումը ունենանք, որովհետեւ փոքր ազգ լինելը ունի իր բացասական կողմը, բայց դրական կողմը նա է, որ փոքր ազգը կարող է այս ամեն ինչը ճիշտ ընկալել եւ համակարգվել։ Բայց քանի որ ապրում ենք խուճուճի դարաշրջանի դեղին մամլո պայմաններում, ճիշտ միտքը, ճշմարտությունը դառնում է ինչ-որ sense, չգիտեմ ինչ։ Որտեւ իր կյանքում կարևոր բերնից ամոն սարքելն է ամեն ինչը, ու ինքդ ես չլուտ դաստա խաղացող աննասուն է, չեմ կարա սիրուն խոսամ ես այդ հիմարների մասին։ Ու չուզեք։ Ես ամեն ինչ նկարներով տեսնող մարդ եմ։ Եվ որ այդ նկարը գալիս է ու ես տենում եմ Նիկոլու խուճուճ, ես իրենց չեմ կարում ուրիշ բառ ասեմ։ Այն մեծ մարտահրավերները, որոնք այս մեծ գեոքաղաքական խաղացողների միջև են, հաշվի չառնել, գրալ անգամ դմդմփու գոռալ, արցախցի հայաստանցի բաժանել, սև ու սպիտակ բաժանել, չխոսել լրացող Լոզանի համաձայնագրից, չխոսել Մոսկվայի Կարսի պայմանագրերից, կախվել անիրականանալի Սևրի դաշնագրի չասեմ ինչերից, էշեշ դուս տալ, թույլ տալ, որպեսի լինեն երկրում սորոսական անկապ կազմակերպություններ, թույլ տալ այսօրվա պայմաններում, ինչ որ մեկի առհասարակ որևէ հայկական էկրանի դուրս գալը եւ Թուրքիա գովաբանելը, եւ Թուրքիայի հետ նստենք ուղակի բանակցել խոսելը, եւ այլն եւ այլն։ Դրանք բոլորը դեպի ինքնակործանում տանող ուղիներ են։ Եվ ոչ մեկ պարտավոր չի շահերով, դիտարկումներով քայլող աշխարհում
նստել եւ դայակություն անել 3 միլիոնանոց մի ազգի, որը իր 3 միլիոնանոց լինելու գործոնը չի օգտագործում իշա իրեն։ Մի հատ գիրք պետք է կարդալ ու հասկանալ։ Մի հատ Էջմիածին, մի հատ Աստվածաշունչ։ Այդտեղից ամեն ինչ բարձ է դառնում, եթե մնացած քաղաքագիտական, գեոքաղաքական, ռազմավարական եւ այլն բարդ է։ Հիմա էլ անկապ ֆլեշմոբ են ստեղծել, ես քաղաքագետ չեմ, ես ռազմագետ չեմ, ես կարծիք չեմ հայտնում, ես հայ եմ, ես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ, համ միջազգայնագետ եմ, համ քաղաքագետ եմ։ Պրոբլեմ կա, 2.5 տարի ասել եմ, ձեր այդ սաղ ռազմագետ քաղաքագետները 2.5 տարի ձեր թավշյա անասունները ձեզ չեն ասել են, ինչ որ ես եմ ասել։ Ու ես ասել եմ փաստարկներով, թե ինչպես է թուրքը գալու, միանալու Ադրբեջանին ամեն օր, որ Հայաստանը սարքելու է Սիրիա, ամեն օր ես դուրս եմ եկել ձեզ բացատրել եմ, դավանաբանական առումով, գեոքաղաքական առումով, ռազմագիտական առումով, այդ ես եմ արել, թող ուրիշը աներ ու այդ ուրիշը թող դուրս գաս, ես ռազմագետ չեմ։ Հիմա էլ ասում եմ, որ խաղը գնալով մեծանում է, չի փոքրանում։ Աշխարհը վերաբաժանվում է, աշխարհի տնտեսական քարտեզը վերաբաժանվում է։ Ֆինանսական շուկայում գլոբալ իշխողների քարտեզը, տարածքները, կոպիտասած իրենց օբյեկտները, տերիտորիաները պետք է սահմանեն, իրանք բաժանում են։ Ու այդ ֆինանսատնտեսական քարտեզը երբեմն կապ չունի բուն աշխարհագրական քարտեզի հետ։ Բայց գլուխները մտցնել ավազի մեջ ու ասել ոչ, ես աննախադեպ դմդմփու եմ արի, ես նման հաշվարկներ չեմ անում, որտեղ այդպես հաշվարկանողները տեսել են, որ իրենց դրանցից շահ չկա, հենց դու այդ շահերից մեկն ես, որը ուրիշ մեկը հետամուտ լինելով իր գեոքաղաքական շահերին տարածաշրջանում քաղել է։ Դու ինչ որ մեկի քյարն ես։ Դու հայ ազգի քյարը չես, քանի որ դու ինքնական դարձել ես ուրիշ մեկի քյարը, ով օգտագործում է քեզ իմ դեմ։ Դա լինի գործընկեր դաշնակից պետություն, թե թշնամի, դու դարձել ես քյար, ու դրա համար քո հացպետը եղել է քյարահուզ, որտեղ աննասունի մեկն ես։ Ու դու հարգանքի արժանի չես, դու տրապկա ես, որ դու հենց հիմա գոնես ես մի հատ ոնց ասեմ, Մյունխհաուզենի պես մազերիցդ մնացած այդ մորուկդ, որ աճացրել ես Յանը Մոնտեի նմանվես, հայվան։ Քաշի այդ մորուկիցդ քեզ մի հատ այդ ճայճից քաշի, այդ կնգատասը դու ռադը քաշի պետական գործերից։ Նստի Ռուսաստանի Դաշնությանը գրի այն նամակը, որը քեզնից պահանջվում է։ Ոչ թե շպարգալ կա քո զանգից հետո Մակրոնին, որ Մակրոնը գրի Պուտինին, ասեն Պուտին ջան, մի հատ այդ անասունը, որ զանգում է պատասխանի զանգին։ Դու մեզ խայտարակ ես անում, նստի այդ նամակը գրի, այն սիվիլն է դու աննասուն մնացած դուրրակրիցին ապուշներին էլ, ասա թող Պուտինի ռոլիկը ոչ թե ֆրստեն ցույց տան Յանը Պուտին ձազան ձեռակաշում Հայաստանից, այլ որ քո նման աննասունը ձեռակաշ է Հայաստանից։ Ու ռուսը պալյուբոմու գալու է դայակություն անի, որովհետև երեխու պես լաց է կլնում։ Գոնե կազմակերպեք մի հատ նամակ գրեք ձեր տիրու մայրիկը։ Սաղ ձյաձերով մի հատ լացիրակի չեք կարում, ասեք նստի նամակ գրի, լուրջ եք ասում, ջանդամ չի ուզում հրաժարական դա կանգան դուրա գալի, ես իմ Rolex ակնել Mercedes քշելը, տվեք Rolex-ի մեջ վալից արեք, զավալից արեք, արա տվեք թո մեռնի դրա մեջ, տարեք Ժնևում սենց մի հատ չգիտեմ են Scrooge McDuck-ը մուլտիկի մեջ որ նայում եք, սենց սեյֆը բացում է, մեջը ոսկու ծով է, սուզվում է, հելնում է, տարեք կծե տո լողը ատեղ էտ աննասունը։ Բայց այդ հայվանին միացես թապ տվեք շորերը դրեք այդ աթորին, գրիչը դրեք ձերը, ասեք գրի ստրատեգիական զենք է պետք։ Արի գլխից վրա տեղ ունես քյարաուզի տիրոշ մերնել, քյարաուզին օրձեր տվող կնիկնա կնգաս տիրոշ մերնել, կնգաս էլ օրձեր տվող ամերիկյան դեսպանի տիրոշ մերնել, ամերիկյան դեսպանատանը վերընկած British չլուտ աննասուն է, մայ շեստի ագետներն էլ հետը, թուրքերի տիրոշ մերնել։ Ու քեզ Նիկոլ, կպաշտպանենք, հասկանում ես։ 90 հոկանոց թիկնազորով Հայաստանում ստիպված չես լի ֆրֆրաս, այ հիմար։ Հոտղայքը չեն գնալու մերեն մինչև կո Բայդենը գա իշխանության, պրիչոմ Բայդենինը խոսք է, հայվան։ Գործել չի է, թուղթել չի արա։ Դաժե ցեղասպանություն չեն ճանաչում, ճանաչելուց էլ բան ալնելու, բանաձև ալնելու, ոչ թե օրենսդրականակ։ Հո դու հայվան չես արա։ Բայց նման մարդկաց չլսես դու։ Այդ գեներալ ձյաձենին չլսես, այդ գեներալները, որ գնում են ընդե ինչ եք ասում այդ հայվանին, բայց չի ամարա, որ դու գեներալի պագեն ունեք, ես չի, ես կարող ասա ինձ խոսամ, բա դուք էտ այս պետի խոսակ, տիպը պնեն ասում, որ մեզ քաղաքական, ես իմ իչար էշ քաղաքական, հմի կամ պետի պրգվեն կամ չէ, պագոն եք իշել է այսօրվա օրով,
Շուշից հելնում աննասում վիդեոներ եկանում չեք ամաչում արա։ Մենք ստեյց բդի ասենք, ես սա խաղեր ես ամեն ինչը, Իրանի պահվածքը ձեզ չի անհանգստացնում, էդ ինչ մի արխային, մի հատ տվեք էլի, մի հատ տենամ էդ Բայդենի պադուշկեն ինչա, են անասում ես իմ քանի կետանոց եզությունները չի ելնելու, ատենց կետեր են ամերիկացիք տվել հայերին։ Ու սպասում են, որ հետո Ֆրանսիան ու եսիմով գնալու են թուրքերի մաման այս ինչ բանը անեն, ու դե հայը կփրկվի, ու դուք հայվան չեք արա։ Մինչև ֆրանսիացիք անգլիացիք եկան հայերին փրկելու, իրանք արդեն բոբիկ ոտերին կռունկներին արդեն նալ են խփե թուրքերը կնանիկ երեխեքին սպանել սատկացրել եսիմի, արդեն դերզորի անապատներ էր հասել։ Գրուպավը գերեզմանների թեզն էլ Գերմանիան ընդ է զարգացրել, անապատի մեջ փոսերը, որ փորած էր այդ բեդվինները, երբ որ անապատում հողմա սկսում, իրանք պետք է մտնեն թաքստոց որպես թունելի պես այսպես հատուկ տենց տեղերը, փորած, հայերին այսպես բրջով լցնում էին մեջը, այն որ շարժվելու տեղ չլինի, ու մուտքի մոտ դնում էին ցախ։ Ու սկսում էին մխցնել, ու ծուղից խեղդվում մեռնում են, որովհետև փամփուշտը ափսոսը, որովհետև գերմանական ղեկավարները մենակ Մերկելի վախտով չէ, այն վախտերից իրանք սիրել են բյուջետային փողերը սխալ չվատնեն, իրանք մի պալտոյով ֆրֆրացել են 20 տարի, բայց խոսքի 6 միլիոն, 7 միլիոն, 27 միլիոն, 30 միլիոն ուրիշ ազգերից սպանել են, որովհետև իրանք փամփուշտի փող են էլի խնայել, որովհետև իրանք Բերլին, Բաղդադ պետքա այդ երկաթգիծը կառուցեին, դա ռազմավարական առումով շատ կարևոր էր, թե բրիտանական գահի, թե գերմանացիների, ֆրանսիացիների համար, ու հույն ու հայ տղամարդիկ գնացին ընդեղ յանմտես Տրոյբատ, առաջին համաշխարհայինի պրիզիվով թուրքական իրանց սուլթանի կողմից։ Տարան ընդե իրանց ջնջխեցին, իրանց կնանիքին երեխեքին լցրին ըտե։ Հետո էլ եկան գեմիջը ֆրանսիացիք, անգլիացիք, ամերիկացիք հասան, իրանց գործը մնում էր գերմանացիքի թուրքերի միասին թաղած սպանած հայերի, ոսկորները հաշվեն, ասեն այսքան հատ հայ է մեռեստե։ Sorry, այսքան հատ հայ ենք սպանեստե։ Շատ էֆեկտիվ է, շատ արդյունավետ է, դավայցի մի հատ երկրորդ համաշխարհային անենք, շատ լավ է գործում այս համակարգը։ Այսքան դժվար է այս բաները, ես հայ ելնելով պետք է նստեմ մնացած հայերին այս բաները պետք է բացատրեմ, դրա համար ձենս սենց է, հավատս չի գալիս։ Այնքան ձեր գոյատևման բնած դա անջատած է, որ դուք այս պահի օրհասականությունը չեք, իսկականից չեք հասկանում։ Դուք կարաք լոքշի մեջ նստած ելնեք այս պահին, միտեղ նարգիլ եք քաշում, հա, այնտեղ մի հատ չգիտեմ բասեին եք կամ մի հատ չգիտեմ տեղեկով այսօր խորովածել եք կերել, ու դες լոքշի մեջ նստած մտածում եք, որ ռուսը գալու է ու ձեզ փրկի, փրկելը կփրկի, բայց չի փրկի Հայաստանի Հանրապետությունը։ Պրոստը տարածք, որտեղ մի քանի հատ հայ է մնացել։ Պրոստը տարածք, որտեղ իրան ռազմավարական դաշնակից է, պետք որ դաշնակցի բանի տեղ դնի, ասի մալացը ծախպերս, զենքը տվի ձեռդ այսպես բան արիր։ Իսկանդերի օգտագործել իր այդ պետք է համաձայնացնես, ձևը տենց է, չէ՞։ Բա բերեք։ Ինչի չեք անում։ Այդքան ձյաձ։ Սաղ քաղաքում։ Մեկը չկա այդ անասունին ասին նստի մի հատ նամակ գրի, դուք իսկականից սպասում եք մինչև Բայդենը գա իշխանության, հետո քանի օր անց իշխանությունը իսկապես ստանձնի, քանի օր անց եսի ինչ, այդ սաղ օրերի ընթացքում ինչ է լինելու Արցախի ու Հայաստանի հետ մտածել եք։ Նախիջևանի հետ ինչ է լինելու, կամ Իսրայելն է սպասելու, Իրան ինչի բզբզալու, լուրջ եք ասում։ Ես որ տեսնում եմ, որ լիքը բան բզբզալու է, Եվրոպան Իրանն է քաշելու, Ռուսաստանը Իրանն է քաշելու, հայերը ուր են, չգիտեմ, սպասում եմ Բայդեն դյադյան իրանց բան ասի, պերաշկի ցույց տա, sorry, hot dog, էդ էլ sorry, hot dog էլ ցույց չի տա, lollipop-ը ցույց տվե հերվից, կամֆետ, lollipop, Թուրքը ամերիկացու այս կայֆերից սպեցեֆեկտներից պաշտպանվում է ցելի S400 համակարգ բերելով, Մակրոնը պաշտպանվում է ցելի սենց մի հատ մի ամբողջ սեյթ ստեղծելով ֆինանսատնտեսա ռազմական, այնտեղ չգիտեմ ստենդը, մուծիտներ, կրուծիտներ Չինաստանի, Ռուսաստանի հետ, ինչ են անում հայերը, հայերն ասում են մեզի բմբուլ պետք չի, մենք կսպասենք մեր Բայդեն աղբոր, մենք Զլենսրտով տղեկ ենք աղբոր, ինչ որ թույթն հայերը դու մեռնեն, շատը որ իրանց օդը պաշտպանված չի, ոչ Շուշին էլ ընկավ, չէ, կայֆարիկ, չէ, Արեկ Հարությունյան, կայֆա տալի
Դրա համար է կտենց Մաս Իսմայելյանով բանով սորոսականներով եկել լցվել հայկական սեվա աստված հերոպայ ալնի հայկական սենատ в общем բայց իրապես չլցվեն գնացել եք ամերիկյան սենատ հետո ինքը դարավ պերսոնա նոն գրատա Ռուսաստանի համար քանի հատ նավակ ուղարկի Ռուսաստանը որ ձեր խեղդվող անասուն թավիշ անասուն ջանը հա հայ ազգի անունից չորոշի որ մենք ուզում ենք պրիմայ լինիայով հելնենք ուղիղ Հիսուսի մոտ մեզ պետք է Հիսուսը բրգի դուք հայվան չեք արա Մենք ինչով ենք երաշխավորում մեր անվտանգությունը ֆիզիկական, okay, աշխարհը փոխվում է, we all know it, բայց դուք չգիտեք դեպի ուր է փոխվում։ Այսինքն անես չի որ անգլոսաքսոն, գլոբալիստ, լիբերալ ինչ որ sense համակարգը գերիշխելու է աշխարհում, որովհետև Ռուսաստանը, Չինաստանը, Իրանը կարող են նստած մատերն են ուտում։ Հո Նիկոլ չեն։ Նստել են ոչ մի բան չեն անում, չեն պատասխանելու, աբսոլյուտ նխաբար չեն ինչա կատարվում իրանց դեմ։ Ու իրանք չեն պատրաստվելու, ու իրենք ոչ մի պլան A, B, C, D չունեն, հեռանկարներ չունեն, եթե նույնիսկ իրանք հյուսիսային ծովով, բարենցով, մարենցով, այսպես հյուսիսային ծովային ճանապարհ են նույնիսկ, մետաքսիա ճանապարհին զուգահեռ, իրանք հյուսիսային ճանապարհներ են կառուցում միասին, Չինաստանը և Ռուսաստանը, բայց պատմությունը մարդկության, ինչի մասին է, քաղաքակրթությունների մեծ պայքար չէ, Մեծ հեգեմոնների միջև պայքար է երբ ուրիշ ձև եղել որ հիմա ուրիշ ձև պետք է լինի որովհետև ինչ որ կտպծրած աղան դասել է եւ կգա Հիսուսը եւ սաղս կապրենք չգիտեմ ինչ այդ Հիսուսն էլ ասում է քո տիրուշ մեր ես դες բան չեմ ասե սկզբում գալիս անտիխրիստը իշխում է Երուսաղեմում որովհետև դու էշությամբ ես զբաղվելուց եղել դու իր հետևից գնացել ես դու ասել ես հա ես քո լեզվով կխոսամ ես քո ֆինանսական համակարգի տակ կընկնեմ մեռնեմ ես քո Բաբելոնին հետո դրան դեմ կգա Կոնստանդինուպոլիս, այն ինչ որ հավիտենական է, հավիտենականության քաղաքը, այսինքն այդ հակաքրիստոսը, որ Երուսաղեմում բնավորվել, տնավորվելու է, ու սաղյուղեղների ուտում է, ասենք Ռոմի պապը, որ հելնում ասում է, թո գերը պսակվեն երեխա ունենա։ Okay։ Դրա դեմ պետքա դուրս գա ով Կոնստանդինուպոլիս, հավերժության քաղաքը, քրիստոնեության ոգին ընդեղից վերահաստատելու է։ Ընդ որում վերահաստատելու է իսլամական աշխարհի եւ քրիստոնեական աշխարհի այն շերտերի համագործակցության հետ, որը ցանկացած անտիխրիստի պասլա տարած ունի, հավատամքով, մարգարեություններով, իր ամեն ինչով։ Հիմի Ռուսաստանը, Չինաստանը, Իրանը ձեռքերը ցալած նստած են, այս դավանաբանական սպեցեֆեկտներից բեխաբար, սաղի դարդենը, ոյ, իսկ Նիկոլը որ կողմա գնալու Ամերիկա ուզում է ինքը տենց ուզում է ազատ անկախ ինքնորոշված տենց Հայաստան, հա մենք չենք թողի Իրան, մենք տենց խոզենք, մենք չենք ուզում հայր անկախ պետություն ունենան, հələ տեսեք, հələ թողեմ ես այդ Ռուսաստանի արևը որ չի թողում ես մեր սիրուն փուճուր Հայաստանը դառնա անկախ, իշխան Ամերիկայի մեծ նահանգներից մեկը։ Դուք հայվան չեք արա, ձեր դարդը ինքը պետք է լացի։ Ընկելը կանտիխրիստի սպեցեֆեկտների մեջ ինքը գալու ասի, չէ, Քրիստոսը ստե, հլո, այն ժողովուրդ բան քանի անգամ ասի արա։ Քանի անգամ ասի, քանի անգամ բացատրի, քանի ձև կա դրա։ Հիմա է դրել են, տիպը Պուտինը սենց բան ասաց, այն բան ասաց։ Պուտինը խնդիր ունի սաղ Անդրկովկասը, ձեր աննամ ու սերեսից, որ բերել եք Թուրքի ոտի տակ եք տենց գցե։ Խնդիր ունի սաղ Անդրկովկասը մի հատ զախվատով այսպես վերցնի Թուրքի տակից ու ինքը վերցնելու է, ինքը ձեր կարծիքը չի հարցնելու։ Ինքը մինչև երեք հարցնում էր, հարգում էր, հարցնում էր։ Բայց ինքը էլ չի հարցնելու, որտեվ ստեղ իրա կենսական շահն է, ու ստեղ Իրանի կենսական շահն է։ Իրանք այդ տրիուգոլնիկը, այդ սիրուն, Չինաստան, Իրան, Ռուսաստան, իրանք չեն զոհաբերելու, որտեվ այս մի գծի վրա, մի հատ այսպես փրչոտ փարչակ իրա մաչալկա կնգանով, որոշել է անդե ինչ որ այդպես այդ գիծը այսպես դնի խարտոցով, այս եկքա գիծը, հա, չգիտեմ պողպատից, չգիտեմ ինչից, այս խարտոցով խուճուճը դրել է, ասենց խր ուզում է սաղմնը։ Հա, վերևից էլ բայրակտարներն է գալի Բանեսյանեյան։ Ոչինչ, թող գնան, թող զոհվեն հանուն հայրենիքի, որովհետև ես 13 կնանիքով գնալու եմ անասունի մեկը, մի հատ 6-6-6-ը գրի ճակատից գնանք բարձրանենք իսկականից։ Ժողովուրդը նստե էտա քննարկում, ասենք ստեղ նայեք ինչ են քննարկում այս երկրում։ Այս երկրում այսօր թուրքական զինվորներ փորձել են ապօրինաբար հատել Հունաստանի սահմանը, հակել են փախստական իմիգրանտների շորեր։
Հունաստանը սահմանի վրա անց մոնիտորինգի մեխանիզմներ ա դրել, ինչ առաջին անգամվանից մի հատ թուրք ղեկավար իրանց հասցին հաճացել է։ Գունավոր բան գիշերով ցույց տվող Էսյանեյան, նկարես ռոզը գցել է CNN, ասել է մի րոպե, էսի փախստական չէ, որը փախստականն է, զենք այսպես ուսին գցած մտնում։ Սահմանապազորքը ուղարկել են հետևից ատրիատը, հələ փախի գնացել են։ Բայց երկրն է շունչս բաց կանգնած սպասում է։ Գիտու թուրքը ոնց է գալի։ Դուք ինչով եք զբաղված։ Թուրքը եկել է Շուշին, մտել է Ստեփանակերտը խփում է, այնիշը խփում է, Մեղրից խփում է, մտել է իրանական սահմանի կողմից, այտենց ռուսական արդեն սահմանապահ պունկտի է խփում Էսյանեյան, հայերը Երևանում նստած ասում են Վազգեն Մանուկյանի դեմ պետք է այն Վաշինգտոնում նստած մի հատ լակոտ կա, էդի մի հատ կնքահայր ունի, այտենց մեկու մեջ մեկ սևանում է, մեկ սպիտակում է, կախված այտենց մտնոլորտից, էլի։ Եթե զգում է Քոչարյանն է ուժեղ, հա, այդ օրին կտեն շորերը փոխում է։ Այդ Պուտինն է ուժեղ խոսքին, դառնում է պրոռուսական։ Հետո մտածում է, մեկ իրան զանգում ասում է Բայդենը ախպեր ռուլիտ բամ, վсё, ախպեր սաղ մերն ալնելու փետրվարից սկսած էսյաներ, այտենց անասունություններ ասում է, ամբողջ ազգի ցանցը պետք է զբաղվի Վազգեն Մանուկյանով, որովհետև դա դավադրություն գրողուսև ծորը ինչ անասուն եք դուք արա։ Դուք տենում եք ձեզ մի հատ Ամերիկայի, Ռուսաստանի, Չինաստանի ու Իրանի պերսպեկտիվից, դուք տենում եք իշքան այսքան եք։ Այդ աննամոսի եզությունները որ գրում եք ու պարակտում եք, հանուն ինչի արա։ Խիքը տենց աննասունություններ անում։ Անձնից լավ հայ ես դու արա։ Անձնից շատ ես մտածում Հայաստանի մասին։ Լուրջ։ Դուք ժամանակ ունեք տենց բաների։ Ասենք այդ կաֆեիշնի Նաստրայանյան Երևանի։ Ինքը տենց ռուլի տարած ունի, այս սաղ գեոքաղաքական խաղը, որ ասեմ պատմական օրինակ կարակ ցույց տակ, ասեմ օքեյ, բայց սաղ պատմական օրինակները ցույց են տալիս ձեր նման աննամուզ եզ հայվաններին, որոնք Իստանբուլում նստած, Կոստանդինոպոլիսում 20-րդ դարաշրջին, հա, իրանց երեք թուրք աղբերների հետ աղբեր ասում են հարց չկա, սահմանադրությունը գրենք, ռեֆորման անենք, Էսյանեյան սաղը լցվենք պարլամենտ, կոնկրետ աղբեր, sense multi-culti, sense multi-faith բան, sense cultural բան, Էսյանեյան մի հատ այնպես Թուրքիա ստեղծենք, այսպես ու դեռ այդպես աննասուն վիճակներում Արևմտյան Հայաստանում հայ էին կոտորում, հիմա մեր պայ Արևմտյան Հայաստանը Արցախն է, Արցախին գյուլում են, դուք նստել եք Երևանի կաֆեներում, էշիշ դուս եք տալի, ու ձեր միակ բողոքը այն է, որ այս ձեզ սաղ բացատրող աղջիկս այս ձենով է ձեր հետ խոսում, բայց ինչ ձենով ձեր հետ խոսում, բայց անելու բան է, ասենք այն վաղ որ Գրիգոր Զորապը կարար իմանար Թալիաթը ինչ կայֆերի մեջ է, լավ ջանդամ նարդեն խաղում էր, մատ հարցներ տներ այդ պլանները հայերի բնաջնջման հետ կապված բան, տաներ այդ պլանները դներ Անդրանիկի ձեռը, ասել մի րոպե, մի վարքյան Էսյանյան, բայց չէ, որտեվ Զորապը արևմտյան օթյակների Թալիաթի հետ աղբերացած Էսյանյաններ, որտեղ ռուսները իրանց համար վտարոյ կլաս citizen են, էլի աղբեր, իրանք այդպես դեմոկրատական the future Middle East են կառուցում բան, իրանք նայած աշխարհ են կառուցում, որ ախպեր ով է ռուսը, որ հա? Ինչ տարբերություն հիմա։ Դուք ում վրա եք հույսները դրել, այդ կաֆեներում վերընկած այդպես խոսում եք, ինչի վրա եք հույսները դրել։ Գրում են հոդված են գրում, հայկական ժամանակը գրեց։ Չգիտեմ առաջինը ԵՄ, Սիվիլնը դուք մասշտաբը տեսել ես։ Օրինակ եկյա չինական պետական մեծ գործակալություն, եկյա։ Այսօր հոդվածը գրել են մասին, որ շատ հավանական է Պուտինը ձեր անասուն վիճակներից դուրս գալու համար Պիրիվարոտանի Հայաստանում։ Դու պատկերացնում ես եկյա մեդիա միջոցը, ու քո անասուն ես պուճուր ռոլիկը, որ դու ֆրստում ես Պուտինի ու տակնես աղջախայնիկով բանով։ Պուտինը մեզ վաճառեց, մեզ չգիտեմ շախպեր, դու կոնկրետ ծախվել եք։ Քանի հատ նավակ ուղարկի Ռուսաստանը, երևի այդ պետք է դնեի sense վերնագիր։ Ու ինչի պետք է ուղարկի։ Սիրուն աշկերի համար, թե դուք ունեք դաշինգ, դուք ունեք պաշտպանության դաշինգ, անվտանգության, փոխադարձ, էսյան էյան, համաձայնագիր, դրա հիման վրա պետք է գրես մի հատ սիրուն պուպուշ նամակ, դժվար է, չէ, եկեք փակենք այս աղջիկը, լայվը ասենք ինքը սենց խոսած, էսի սխալա, էնի չգիտեմ ինչա, ինքը միակողմանի է ցույց տալիս, ինքը որ խոսում է, Նիկոլին չի սիրում, ինքը obviously երբ որ խոսում է, ինքը ուրեմն ռոբասերժական է, ինքը նախկինների հասցեին բան չի ասում, ինչի պետք է ասեմ ես նախկինների հասցում, դեր դալբայովները քաղաքում բսնել են, որ բարբաջողլուն ազատ ֆրֆրացել է քաղաքում, որ Սարասնյակ Սաքունցը կարա ինչ որպես լայվ անի ու խոսա, որ Էրդողանը, երբ որ Սորոսի հետ հանդիպեց, ինքը քաղբանտարկյալ էր։ Ինչ քաղբանտարկյալ էր, Սաքունց։
Suck in English. Ինչ քաղբանտարկյալ էր։ Ծերուի պրոյեկտ ոնց որ Օսամա Բին Լադենը չէ, մուսուլման եղբայրների գաղափարախոսություն, ինչի համար են բտում աննասուն, կոպես հայվանների պես չէ, որտեվ իրանք մտածել են, մի 30-40 տարի հետո, ինշալլա խորհրդային միությունը սառը պատերազմով Աֆղանստանով դե Օսամա Բին Լադենով Գորբաչովի ուղեղը կերան թափին, ու հիմա Գորբաչովը որ ծնվում է в постсоветском пространстве։ Ձեր անասուն փրճոտնել թիվ 1, в общем, էլիտար ջահակիրն է այդ ամեն ինչի, տվել է Սաակաշվիլի աննասունին անց է, դաժեն Զելենսկին են ծաղրացուն, իրա ֆոնին ինչ-որ բան է երևում, կաստու շլվարավոր է երևում։ Բա մտածել են մարդիկ, այս Չինաստանը դառնում է աշխարհի թիվ 1 տնտեսությունը, բայց հրա դեմը ոնց են կառնելու։ Այդ իրանք 50 տարի առաջ են ջոգել, հասկանում ես։ Ոչ թե քոնոման եզեն, այսօր նստել են 2 կոպեկի դիմաց պուճուրի գրանտ են վերցրել, ասեն, «Օй, Չնչղուկ number 1 just flew above Չնչղուկ number 2 եւ դա Չնչղուկ number 1-ի իրավունքների ոտնահարում է։ Բոլոր չնչղուկները ունեն հավասար իրավունքներ, ուտես մի հատ դավթար սարքես, այշեշ դու ստաս, որտեվ հետո քեզ ասել են տղա ջան, այսպես դու կնայես այսպես չնչղուկներին։ Այն արծիվ մարծիվ բանը որ չես տենում, դա քո գործը չի։ Հա? Այդ նույն ձևով, այդ նույն պլանիրովկայով, այս աննասունն է, այս Էրդողանն է, ինչ պետք է անեն հիմա։ Պետք է ելն են խփեն, ոչ թե հայի խաթր համար, իրանց խաթր համար։ Այսինքն Ֆրանսիան, Էմիրատները, Սաուդական Արաբիան, նույն Իսրայելը, Ամերիկայի Միացյալ Նահանգները, Ռուսաստանի Դաշնությունը, Թուրքիային վնաս են տալու այնքանով, ինչքանով կարան փող հատուցեն այն, ինչը իրենք համարում են իրանց շահերի տեսլականը։ Հիմա դու մի ձև պետք է տեղ գտնես, որ հայերը ելնեն այդ շահերի տեսլականի մեջ։ Ես չեմ կարող աշխարհագրական գեոքաղաքական առումով ելնեմ Եվրոպայի շահերի տեսլականի մեջ, Ամերիկայի շահերի տեսլականի մեջ, Սաուդական Էմիրատների, Սաուդական Արաբիայի Էմիրատների, Իսրայելի շահերի տեսանկյունի մեջ, շատ բռնում է Ռուսաստանի հետ, մի քիչ Չինաստանի հետ, որոշ չափով Իրանի հետ, դա պետք է խցկվես, չէ՞, այդ է ձևը։ Ոչ թե դու իրանց ասես, ստե իրավիճակա փոխվել։ Հələ մի հատ եկեք տեսեք ես ինչ թանգնոց բան եմ, ես մի հատ սենցել տեսել եք մեր հեղափոխությունը ժողովրդավարության բաստիոնը տեսել եք, Արարատ Միրզոյանը, տես ինչ բաստիոն ունի Արարատ Միրզոյանը։ Հələ մի հատ դավայցի, հələ մի հատ ստավկիկը դրեք Բանեսյանյան, մեր ազգի պես ազգ չկա էս աշխարհում բան սենց։ Այս ձևիկ հետները խոսում։ Գո հայվան չկարա, զո բան տեղ դնելու։ Այդ դու պետք է մի ձև գտնես իր շահերի տեսլականի մեջ մտնես, որտեղ ինքը Թուրքիային հարված հասցնելու է այնքանով Ինչքանով իրան պետք է ընդեղ էշ սուլթան չլնի, երիտ թուրք հայվաններ չլնի, խոսքի մի հատ Աթաթուրք։ Դուք Աթաթուրքից խեր տեսել եք, որ դուք հիմա մտածում եք Բայդենը գալու Էրդողանին նեղացնի, բայց դրա փոխարեն մի հատ պուպուշ տուտուշ սիրուն են Սերժ Թանկյանը ոնց էր ասում, Ադրբեջանը լա ժողովրդավարական պետություն։ Հա էլի, հեսա գալու եմ այդ ժողովրդավարը գալու։ Սաղ կյանք Թուրքիայի պատմությունը կարդում ես մի հատ ժողովրդավար չես տե, մի հատ եղել է, դրե գյուլել են սաղին, մի հատ է կղզում սաղին տարի թաղել են, այն նույն բանտում որտեղ իրանց, մի հատ կղզի է, կղզի վրա բանտեր են, այդ բանտերում դրել են այդ անասուններին, հա, այդ մի հատ ժողովրդավարական, տենց Նիկոլի պես ընտրված բան է եղել, իրանց փայել չի բեի թուրքական, անես կայֆ է, այդ բանտերում տանջել են եսի ինչ են արել մահացել են, սաղ կղզին Այնքան շատ է եղել, հետո այդ նույն տեղում որտեղ սատկել են բանտերի մեջ, սարքել են կոլեկտիվ գերեզմանոց։ Էրդողանի օրոք կղզուանը դրել են ժողովրդավարության հիշատակման կղզի, որցի պտենց այջել ենք ունեցել մեր պատմության մեջ բան։ Տարվա մեջ մի հատ օր կա, երբ է, կարծեմ ապրիլին է, երբ է, այտենց իրանք բանով, այտենց իրանք ծայրահեղական կուսակցություններով բանով, ծաղիկ-մաղիկ են խփում դոշներին, նավով այդում են այդ կղզի բան։ Խոնարհվում են կղզու առաջ, ծաղիկը դնում են, ասում են, «Աս թանկշի ժողովրդավարությունը թուրքիական տարբերակով»։ Այդ էլ իրանց բաստիոնն է, գերեզմանոց։ Ու դուք ասում եք, որ ես այդ տարածաշրջանում, այդ ֆակտորներով շրջապատված պետությանը, ասենք ոնց որ դաժե իրանց տեսանկյունից է սորոսականների, ես դառնում եմ թուրքերի համար չուզող մեկը, ջոգում ես չեմ ուզում, որ իրանք լավ ապրեն, ջոգում եմ։ Թուրքը լավ չի ապրում, ժողովրդավարություն չի կառուցում, որտեղ իմ նման ռազմահայրենասիրական մշեցիները չեն ուզում, որ թուրքը լավ ապրի, դուք անասուբ չեք արա։ Յանեմ դուք ուզում եք, որ դուք եթե սկսեք, ոբշեմ, սաղին մերժում եք, Ղարաբաղցի մշեցի, Հայաստան, Արևմտա Հայաստան, Շուշին պետք չի, ինչը պետք չի, ինչը պետք չի, ասիկա դարածքի է, կարևոր չես դարածքին վրա ադրբեջանցի գաբրե կամ հայ գաբրե, իրենց թողլա, ասի թողլա, անի թողլա, Զաքարի եւ Իվանի Զաքարյան իշխանները նվիրեցին ախալքալակը ախալցխան ջավախ կթամարա թագուհուն, չգիտեմ, ասեմ սիրուն աշկերուներ չնկարին նայել եմ եզի հայվան կերպարա։ Չես հասկանում, հայրը հողերը տալիս են, հետո նստում քեֆ են անում տաշի տուշի, ասում են
տեսեք ինչ լոքշի մեջ ազգենք, տեսեք մեր իշխանները ոնց հողերը տվին ախպեր, ջանդա որ այսքան հազար հայ մեռավ զատո տվին ախպեր, generous beyond possibility, ով կարող արևմտյան Հայաստանի չափ այսպես եկյա մի հատ այսպես, հա, ճիշտը որովհետև շատ պետք էր զորապներին, թալյատների հետ տավլի խաղալ, Անդրանիկ Փաշային հանել ռազմայնասիրական շիզոֆրենի, կոմիտասնել հանել, ասելիս ինչ ազգային գնացի գեղերը նոտաները հավաքում հայկական սղագիր նոտաներ, հորովել, մորովել, կակավիկ, բան, կլորիկ, գլորիկ, այլորիկ եւ այլն եւ այլն, սով է սրանք արա, այսա մենք պրագրես, հեսա մենք անես միատ, democracy, edition Germany, edition France, liberalism, են ոնց էր լուսավորչականները բաների հայտ, ֆրանսիական բանդեր, իրանք այտենց դիդրոկարտես տղեկ են ախպեր, ռուսո Բարուսո դիդրոկարտեցս տղեն կարա, կոմիտասին լսի, որ ասում թալյաթի հետ նարդի մի խաղա, մի ասում կոկոլ ջան, մերրեմ ստրտի, ջանդամ խաղացածդ պարտիաները նարդի, թուրքերի հետ, կոեմիսար լակոտեն, մնացած աննասուների, քյարաուզների, սակունցների, կուկուշների, կյանք այսօր վաղը, ինչ եղավ հայերի հետ, անձամբ ես, այս լայվերով, պատմության մեջ մնալու ենք, որ ֆիքս ենք, Որքան նման եզի հայվան աննասունը անպատասխանատու է դրսևորել իրան ու դրա պատճառով հայը մեռել է։ Հա? Որտեվ իմ մշեցի ազգի մեջ մարդիկ կային, որ այդ ապրիլի 24-ին ամաչում էին։ Ասում են այդ մեր եզությունից է, որ մեզ եկի կոտորել են։ Մենք չպետք է թույլ տանք, որ մեզ կոտորեն։ Որ միշտ եղել է ելք, բայց ձեր նման անասունների պատճառով այդ ելքից չեն օգտվել։ Ու ես չեմ ուզում այտենց լինի, որտեղ պետություն կառուցող ազգը ինքը ասում է ես պատասխանատու եմ իմ երկրի դարպասների, այդ դարպասների հետևում ապրող իմ յուրաքանչյուր հայրենակցի համար։ Ինչի պետք է գնան տղեկը առանց պաշտպանված օդի կռվեն, եթե դու կարաս պրոստը մի հատ նամակ գրես ու այդ օդը պաշտպանվի, ու այդ տղեկը գնան թուրքի մաման այն բանից անեն, որ ես չկարդամ միջազգային ռազմափորձագիտական պրեսայում քո կորուստների մասին, ոչ թե թվային։ Այնտեղ տակտիկան են համեմատում։ Դու գիտես, որ քո վարած պատերազմի պատճառով բայրակթարների ու իսրայելյան բեսպիլոտնիկների գինը ու մարքեթինգը այսպես վկրշու պապալ, հա? Գիտես? Գիտես ոնց է աճել այդ գինը։ Մեր տղեկի արյան հաշվին ու քո աննասունության պատճառով, քո Ռուսաստանից երես թեքելու պատճառով։ Այն ինչ որ մեր համար կյանքի գինը, ուրիշի համար առևտուրը։ Այդ քո պրոգրեսիվ աշխարհն է, այդ քո այն Եվրոմիությունն է, որտեղ դու հələ երեք իսրայելյան դրոն ես գցել, այդ նույն Իսրայելը օգտագործել է իր օփշի, հա, այսինքն դու մի հատ երկու հատ ես գցել, մնացածը աշխատում է, չէ՞։ Ինքը օգտագործել է այդ կադրերը, ցույց է տվել Եվրոմիության սահմանապահ զորքերին ու ավելացված գնով վաճառել է։ Հասկանում ես, այսինքն երբ որ Զորապը Թալյաթի հետ նարդի էր խաղում, կոմիտասին չէր լսում, Անդրանիկի զորքերի համար, Չաուշի զորքերի համար ոչի բան չէր անում, էշություններով, զռլամայություններով էր զբաղված, այդ նույն ժամանակ New York Life Insurance, Deutsche Bank, հա, իրանք բոլորը այդ զոհվող, մաշվող հայերի բոլոր հաշիվների, գումարները, իրենց ապահովագրական վճարները, այսպես լափում էին, ուտում էին, կաշայի պես, առավոտը զարթնում են, այսքան հայ զոհվեց, այսքան փող ավելացավ, այսքան հայ զոհվեց, այսքան փող ավելացավ։ Դե համար ինքը կոչվում է մարդկության դեմ հանցագործություն, տվան ամենաաննասուն, ամենաաննամուզ բանը, որ կարաս պատկերացնես։ Ու ես քեզ ասում եմ, դու այսօր հիմա շանս ունես, նստես մի հատ նամակ գրես։ Այդ է ասում Պուտինը, ասում է դու չես գրելու, եթե դու Թուրքի հետ բանակցել ես ուզում ախպեր, ու դու քո ազգին չես լսում, քո ազգը այնքան չկա, որ հելնի ասեի աննասունի ձակ, հələ մի հատ այս նամակը գրի, ուրեմն դու իմ կողմից դաշնակից չես կարա դիտարկվես, որտեղ դու լուզեր ես։ Ինքը կգա հետո կփրկի, բայց անենց ոնց որ իրանց շահերին է հարմար։ Դու հիմա անենց պետք է անես, որ մեր շահերի տեսլականը խցկվի ռուսական շահերի տեսլականի մեջ։ Ոնց որ գոռում են բոլոր փորձագետները։ Դու զոմբիներին մի լսի, դու կնգատը մի լսի։ Կնիկը սխալ բաներ է ասում։ Ու չի հասկանում ինքը այս ամեն ինչից, ու թքած ունի, խաղաղություն անում են, լավ էլի։ Գրի այդ նամակը, գնանք հողերը վերցնենք,
Հետո կհելնես կազս աղբեր չեմ ստորագրում։ Զորիկը չի գնում, Աստված քեզ մի օր է, չէ՞ նվիրել։ Հա, ադրբեջանական կողմը հրաժարվել է Ժնև գա, չէ՞։ Խի, որտեվ ուզում է Շուշինը վերցնի, հել հրաժարվի։ Մի գնա։ Հակահարված հասցրու։ Այդ ասում Պուտինը։ Ուրիշ բան չի ասում։ Որտեվ ինքը չի ուզում Թուրքիան լինի բանակցող կողմ։ Ռուսաստանը չի ուզում։ Բայց եթե հայկական կողմը դարձրեց, ինքը ոչ չի ասելու։ Ինքը ասում է, գնդակը ձեր դաշտում է, հարգելի հայ ռազմական գործիչներ, քաղաքական գործիչներ, intellectuals, ինտելիգենցիա, պերիստրոյկա գլասնեստից էսկոմ upgrade չեղած դեմոկրատիայի հավատացող կանենքներ եւ տղամարդիկներ, որոնց պատճառով տղեկ են մեռնում հիմա։ Ձեր ձեռքում է մեր փրկությունը, ուրիշի վրա շարմի գցեք։ Այս է իմ գնահատականը, մերսի որ միացաք, ինչ որ բաներով գեոքաղաքական այս կոմենկոմ կփորձեմ ավելի խոր ձևով վերլուծական տալ, եթե այս կաշմարը վերջանա, եթե չէ մի քիչ այսպես զգացմունքային, էմոցիոնալ, մի քիչ գոռալով, մի քիչ ամեն ինչով, մի քիչ լարցունքներով խոսալու եմ, որտեղ ես մարդ եմ, նորմալ մարդ արարած մշեցի եմ։ Ում է դուր չի գալիս, դրսի դրան տեղը գիտեք իմ էջում։ Աչիկներ, մերսի, բայ բայ։